Բարև ձեզ, բարևներ, մերսի որ միանում եք, այսօր սենց, այսօր ուզում եի արդեն գնայի շունիկին քայլացնելու, շատ հավեսզատ կվա weekend էր, շատ հրաշալի, կորոնավիրուսային միած զատիկ էր, որովհետև բոլոր հույները զատիկը նշեցին պատշգամբներում, որովհետև երկրի ցուցանիշները հրաշալի են եւ ոչ մեկ չի ուզում դա խարխլի ես դրանով շատ եմ հպարտանում հրաշալի է որ մարդիկ կարողանում են խելքներին զոր տալ ու ճիշտ բաներ ստանալ ճիշտ երևույթներ ու բավականին հանգիստ ու հաճելի մթնոլորտ տատիրում բոլոր պատշգամբներից ընդ խլապոկներ եւ այլն anyway ասես քեֆային այսօր ինչպես ասել են սաղ երկիրը գառան խորոված էր Ամբողջովին նենց գառան խորոված են ընտում ամեն զատիկ այստեղ Հունաստանում ասենք ծուխը սենց խորովածի ծուխը կապած է էլի հետաքրքիր երաժշտությամբ եւ այլն եւ ես մտածում էի որ վեր կենամ շունիկին տանեմ քայլացնելու մեկ էլ ահա աղվեստ եկավ Նիկոլ ջան ցավդ տանեմ Ինչ հասենք, ոնց անենք, ինչ լեզով բացատրենք, ոնց քեզ հասկացնենք, որ կիրակի օրերը մերն է, որ իշխանությունը եւ պետությունը դա մի բան է, որը կառավարում են համապատասխան պետական մտածելակերպով, համապատասխան պետականամետ տրամաբանությամբ Ու ես նկատեցի, ցավոք եմ ասում, ոչ ոք չի ուրախանում այս երկու տարվա վիճակներից, ոչ ոք չի ուրախանում այսքան փոխադարձ անարգանք, այսքան դավադրություններ, այս մի փոքր երկրում, մի փուճուրիկ երկրում, այսքան դավադրություններ, այսքան խմբավորումներ, նման խորը պառակտում երևի հայոց պատմության մեջ չի եղել, այս տեսակ պառակտում չի եղել ողջ հայոց պատմության ընթացքում Ամբողջ տարածաշրջանը այնքան շատ իրադարձություններ կատարվեն չհասցնես մեկը մյուսին այսպես հետևես Երկրի ներսում դիտավորյալ ձևով թեմաները շեղեն, սկսեն ինչ-որ գլոբալ խնդիրներ խոսալ միանգամայն այն դաշտից չհասկանալով, որտեղ այդ գլոբալ խնդիրն կորոնավիրուսի տիրույթը գեոքաղաքական առումով որ շահարկվում է, դրա մասին քննարկում չկա, դրա մասին ճիշտ վերաբերմունք չկա, բայց այդ նորմալ է, շատ բաներ մեր երկրում ճիշտ վերաբերմունք, շատ բաների հանդեպ չկա, մեր երկրում մենակ sense բաների հանդեպ ունեն ճիշտ վերաբերմունք, այսինչ անձին պաշտեն, այդ մի անձը հենց որ թուլանա, սկսեն այն մյուս անձին պաշտեն, էդի հենց թուլանա Են մեկին պաշտեն, այս սենց օպորտունիստների, ինչ-որ սենց դարաշրջանը, ուզես լայվ ամտել, երեք ինքն իրան ինչ-որ այդպես թատրոն էր կազմակերպել, երեք էր որորներ, այդ կաստում շլվարը, մի օր կաստում շլվարով դուս եկավ խոսեց, դրա հաջորդ օրը դուրս եկավ, իբր թե այսօր էր, չէ, երբ էր, Այդ իբր թե ավելորդ ինչ-որ կա դրա հմեկը պատահաբար բաց թողել էֆիր, ընդեղ բոլորը գրում են, որ դա սուտ է, դա կեղծ է, ինա դու այսպես ինչ-որ սենց չեն ասում, նորությունների էպիկենտրոնում մնալու, այսինքն դեղին լրագրատունը, դեղին օրաթերթի խմբագրատունը աշխատում է 24 ժամ, 7 օր, անկախ ամեն ինչից, չկա խնդիրների առանցքային բովանդակային որևէ հասցեագրում, Չկա խնդիրների հանդեպ լրջագույն պետականամետ որևէ պահվածք, որը աղերս ունենա առհասարակ տիրող սահմանադրական կարգի հետ, իսկ սահմանադրական կարգը ինքը գոյություն ունի, այլ ունենք միայն ոչ միայն պոպուլիստ ղեկավարություն, հասկանում եք, այս 2 տարվա ընթացքում ինքը իր պոպուլիստական տրենդով ստեղծել է նաև եւս մեկ շատ վտանգավոր երևույթ, դա նաև իր պոպուլիստ իշխանությանը դեմ գնացող պոպուլիստ ընդդիմադիր դաշտն է Եվ ինքը այսօր այնքան էր թույլացել, ինքը շատ թույլ է, Փաշինյան, Նիկոլ, թույլ ես, այնքան ակնհայտ է, որ թույլ ես, որ չունես այդ ուժը, չունես այդ էներգիան, դու չունես ոչ մի իրավական հիմք այնտեղ գտնվելու, ամոթը այդ վարչապետի աթորը, որի վրա դու նստում ես, դու չունես այդ աթորի չափը, այդ քո վրով չի, խայտառակությունը, Ու ամեն կիրակի, ինչ կպն եկել է իշխանության, ամեն կիրակի իրենք անպայման պետք է ինչ-որ սրբապղծությամբ զբաղվեն, մենք Իսրայել ենք, թե Սաուդական Արաբիա ենք, թե Էմիրատներ ենք, մեր աշխատանքային շաբաթը կիրակի օրն է սկսում, ուզում ես կաշվիցը դուզ գաս ցույց տաս, որ դու ինչ-որ բան ես ժողովրդի մասին անում, չես անում դու ոչ մի բան,
Այդ հիմար հայտարարությունները, որ անում ես, աշխարհի շատ երկրներում գովում են Հայաստանը որպես կորոնավիրուսի ճգնաժամի ժամանակ քաղաքացիների հանդեպ լավագույն վերաբերմունք ցուցաբերած երկիր։ Где эта страна? Ով է ասել, որտեղ է ասել։ Ինչ միջոցներ ես տրամադրելու, ինչ ձևով ես դու ես ամեն ինչի դեմ պայքարում, ինչպիսի ունակություններ ունի քո առողջապահության նախարարը, որը ընդհուպ մինչև կորոնավիրուսի արտակարգ իրադրություն մտցնելու 5 վայրկյան առաջ պահով հիվանդանոցներ էր փակում, ինֆեկցիոնները փակել եք, ծրարատները փակում եք, հսկայական պարգևավճարներ եք տվել։ Այսօրվանը ինքը արդեն իներցիա է, հասկանում եք, պոպուլիզմի իներցիայով ինքը պետք է մնա օրակարգում, ինքը էլի լայվ է մտնում։ Ոնց ասեմ։ Ու զարմանում է, որ մենք լայվեր ենք անում։ Զարմանում է, որ մենք սոցցանցեր ենք դուրս եկել, այսպես բացել ենք մեր պրոֆիլները, խոսում ենք։ Որտեվ դու սխալ ես կառավարում երկիրը, դու սաղորը Facebook-ում ես գցած, քեզ մենակ Facebook-ով է պետք ինչ-որ բան ասել, ուղեղդ մենակ Facebook-ի վրա է աշխատում, ուրիշ բանի վրա չի աշխատում։ Որ երկրի վարչապետն է առավոտի ծիրիկունը Facebook-ներում գցած, Twitter-ներում գցած, որ մեկն է, քո նման պոպուլիստ հայվան շունեն Տրամպն է, որ դրա մասին հետո եմ անդրադառնալու։ Այս սաղ ես Բիլ Գեյթսի, կորոնավիրուսի, չգիտեմ ինչի, այս սաղ հանրապետական դեմոկրատների խաղը, որ հայկական ինչ-որ ցած ընդդիմադիր ճակատներում թե չգիտեմ ով օդից իշ բռնելա, ոնց շնչելա, ոնց արտաշնչելա, չգիտեմ ինչա, կլեի դոզայի տակ ելնու ինչ-որ բան ասում են։ Պոպուլիզմի դարաշրջանը ահա որ վտանգավոր, պատերազմներով սպառնացող, ահա որ լուրջ վտանգների առջև կանգնած, ահա որ խորը ճգնաժամի ու հակամարտության տանող, ու այս մի փուճուր երկիրը, որ այսպես կարևորագույն աշխարհակաղակական խնդիր, կոնֆլիկտ համարվող Արցախի այսպես հանգույցային այս կետում գտնվելով, այսպես ջրիկություններով ենք զբաղված։ Այս ինչ ձևով են իրանք զբաղվում, այս ինչ եք անում, ես ծախալու է, կիրակի օրով, ասենք Հունաստանի, ու հա ես անպայման համեմատելու եմ Հունաստանի հետ, անպայման համեմատելու, հատկապես Հունաստանի հետ, ոչ թե որտև ես եմ ստեղ ապրում, որովհետև ունեն նույն խնդիրները և հասարակություն, որը ունի բոլեմենյա նույն արժեքային համակարգը։ Ես ուզում եմ վերջապես մենք հասկանանք, մենք ունենք գիտակցված ինչ-որ հասարակություն, որը դիում է որոշակի քայլերի, թե պրոստը պատեհապաշտների դասակարգը, այն միանից օխլոսնը, այն միանից կարիերիստների ինչ-որ դասակարգը, ու վсё պրծավ, այդ ոնց է պետությունը ստեղծվում այտենց, այտենց ոնց է պետությունը ապրում։ Դեղին մամլո խմբագիր էր կրկին լայվ մտել, կիրակի օրով, որ բոլոր հայտներում վերջին խոսքի իրավունքը իրանը լինի։ Դու որ մոլորակից ես իջե, դու մոլլա ես, իմամ ես, ռաբբի ես, ով ես դու։ Ու իբրև թե 2 տարի ինքը շատ թավշյա էր, ինքը շատ խելացի, համեստ, բարի, չգիտեմ ինչ, հա էլի։ Պիպերտով սխտորդ վկա իսկականից։ Հիմա ինքը չարանալու է, ինքը լայվ է մտել կիրակի գիշերով, ամբողջ շաբաթ եկեղեցուն էին քարկոծում իր ամբողջ իշխանական դասը։ Տատեց մի հատ չգիտեմ շրիշակի տակ մնացած, չգիտեմ հատ պլինտուսի տակ մնացած տառական իշի չմնաց, որ եկեղեցու հասցեին այդ ԿՊ-ից ինչ ապուշություն դուրս չտա։ Ու ինքը հելել է ու ասում է, որ մենք սկսում ենք նոր հեղափոխություն, իսկական հեղափոխությունը սկսում է հիմա։ Դու ինչ իրավունք ունես փողոցային խուժանությամբ զբաղվես նման վտանգավոր հատույթում գտնվող երկրում, զոր ու գիշեր մոտ 2 տարի։ Ու դու խոսած, որ ինչ-որ մարդիկ քեզ քո հասցեին ինչ-որ վատ բաներ են ասում, քո համակիրները ընդեղ վատանում, չգիտեմ ինչ, դու վարչապետ ես, քո անձը ոչ մեկի հետաքրքիր չի, քո հետույքը քերելու տրայեկտորիան ու այսինքն ինչ ասեմ, գեոմետրիչեսկի անկյունը, որով քո ձեռը իջնում է, որ քո հետույքը քորես, ու ամբողջ ԵԽԽՎ-ն քեզ նայում է, ոչ մեկի հետաքրքիր չի։ Քո պիպերտով սուպը, քո կնգա չգիտեմ, հատիկ սենց դու չեմ գալու, ես դեզ անդրադառնամ, բոլորդ կգաք կմուծեք, ոչ մեկի չի հետաքրքրում։ Ձեր կաշառակերությունը, ձեր պարգևավճարներով, որը քո անտերձակը անվանում է, ինքը պարգևավճար չի, ինքը հավելավճար է։ Լվիկներ ռայոնա գնաց է։
Դա կոռուպցիա է Դուք ոչ մի բանի ընդունակ չեք, ոչ թե որովհետև ձեր թավիշը չեն ընդունում, այլ ձեր հեղափոխության տրամաբանության շրջանակ, մենք հեղափոխության տրամաբանությունը պահանջում է, ես գալիս եմ ԵԽԽՎ-ում, մադամ լա պրեզիդանտ, մեզ մոտ հիմա ժամանակն է, որ մենք ձեռնարկենք տնտեսական հեղափոխություն, աննախադեպ նման բան աշխարհի մարդկային քաղաքակրթության պատմությունը չի տեսել տնտեսական հեղափոխություն, ու ինչքան մարդ կա այնտեղ նստած, what? Գալիս է Սանկտ Պետերբուրգ, գյուղաքաղաքականությամբ զբաղվողները տեսել են դրանից ոչ մի արդյունք չկա, մենք գյուղաքաղաքականությամբ չենք զբաղվում, what? Ալիևների հետ հանդիպում էժեշ դուրս է տալիս, ասում եք, ես ինչ ես բարբաջել Գարեգին Նժդեի մասին, բան չի ասում, ինչ փաստաթղթի շուրջ ես խոսացել, բան չի ասում, Այդ երբ Ղարաբաղի ադրբեջանական համայնքը դարձավ ինչ-որ կոնֆլիկտի բանակցային կողմ Էշացած what? Այդ սաղ չի եղել Նիկոլ, այդ սաղ պուպուշ տուտուշ արել ես 2 տարի, լրիվ ճիշտ բաներ արել ես, հա հեղափոխությունը ինչ որ չգիտեմ տրամաբանությամբ ինչ որ բաներ ես արել, оказывается, դու շատ թավշյա ես, դու այսօր գիշեր սենց խփեց քյալից, այս կիրակի գիշերով դու սենց հելնելու ես բան, մենք էլ տիպը չելնենք չքննադատենք։ Ու թող ու ասում էլ այն նախորոք, ոնց կլաուզնիկ զրպարչագիր ես պրոֆեսիոնալ Ես ասում եմ, բայց դուք հետո չհելնեք իմ ասացի վրա սենց բան չասեք։ Ես քո հետ այտենց պայմանագիր ստորագրել եմ, այտենց բան կա, սահմանադրության մեջ գրած է, որ եթե դու վարչապետդ Facebook-ից մտավ live, ինչ որ բան ասես, դրա վրա ուրիշ ոչ մեկ ոչի բան չի կարա ասի։ Այտենց բան կա։ Այնքան պետության համակարգի կառավարման առհասարակ գիտությունը, այնքան հեռու կերպար ես։ Բաց ներվ այս երկիրը իր բոլոր խնդիրներով, ոնց որ գնացել ես ատամնաբուժի մոտ, այսպես բացել են, ներվդ բաց է։ Ոչ դեղ դնել գիտես, ոչ նորմալ այդ մաշկը բացել ես, փրթել ես այդ ներվին մինչև հասցող, փրթել ես արունը արդեն այդում է։ Ու այդ ներվը այսպես դղ, այսպես խփում է։ Ես կեղտո ձեռներով կիրակի գիշեր մտել ես այդ ներվի վրա։ Բայց չհելեք չգոռանք վրեդ։ Ամեն ինչիդ խնդրիդ լուծումը Facebook-ի live-ն է։ Ամեն ինչդ մենակ Facebook-ի live-ն է, դու ուրիշ ձև չգիտես կառավարելու, չգիտես հրաժարականը տուր, ինքն իրան գովում է, ինքն իրան խոսքերը տալիս, ինքն իրան դնում է ժողովրդի վարչապետ կոչումը, այտենց բան չկարա։ 48%-ն ընտրողները եկեք ձեն տվել, 48%-ի մեջի 64%-ը դու ես սաղ ազգին ասում ես, ես դեռ սաղի վարչապետը չեմ, ես մենակ թավշայի։ Ու խոսում է, թավիշը այսպես է անելու, թավիշը այնպես է անելու, թավշում այսպես է լինելու, թավշում այնպես է լինելու։ Հիմա մենք թավշի հանրապետություն ենք, թե մենք Հայաստանի հանրապետություն ենք, դրանք երկու տարբեր հասկացություններ են։ Հայաստանի հանրապետությունը ունի որոշակի պետական հիմքեր, որոնց Սյուներն են մեր օրենքները, մեր սահմանադրությունը, մեր եկեղեցին, մեր բանակը, մեր Արցախը եւ այլն։ Ինչ հեղափոխություն արա։ Դու սահմանադրական կարգի խախտմամբ իշխանազավթում ես իրականացրել, դու ապօրինաբար իշխանազավթում ես իրականացրել Պարլամենտում, հետո գործադիրն ես ապօրինաբար վերցրել, պարգևավճարներ տալով ու դրանք ամբողջովին մտցնելով քո նախընտրական այդ գումարները ծախսել ես մյուսների հանդեպ ատելության քարոզարշավ կատարելու վրա, բարի բուն իմաստով ատելության քարոզարշավ։ Հայհոյող կանանց ինստիտուտը դու ես ստեղծել, այ ախմախ։ Այդքան հայ մեծեր հանճարներ ինչ ձևով են մնալու մեր պատմության մեջ, դու ինչով ես մնալու։ Հայհոյող կանանց ինստիտուտը, հա? Ու կնգա կանայք քաղաքական գործիչներ պետք է առաջին աննախադեպ, առաջին տիկին քաղաքական գործիչ, բլա բլա բլա, գրողուսև ցավ իսկականից արա։ Ինչ քաղաքական գործի, ինչի մասին է խոսքը։ Դուք պետք է սոցիալ-տնտեսական խնդիրներ լուծեիք, չէ՞։ Այդ օրակարգով եք եկել։ Ուր է այդ օրակարգը։ Ինչի է դրա փոխարեն ուրիշ հեքիաթներ 2 տարի է։ Քո ինչն է թավշյա։ Ստախոս կլաուզնիկ, շուստրյակ ես էլի մի հատ հելը մեյդայ տարականիշ է։ Զզվում է մարդ քեզ կպնի, արեն, ձյաձերը զզվում են քեզ կպնեն, տղամարդ այ զզվում է քեզ կպնի։ Ասում մեկի կարելի է դեղին մամլո խմբագրատնից հանել, բայց դեղին մամլո խմբագրատունը իր մեջից հնարավոր չի անել, բայց մեջը տածնվել այդ անտերը, չգիտեմ ընդ է։ Ոնց որ մակունցի մեջ մշակույթն է, քո մեջ вообще սաղ աշխարհի դեղին պրեսան այսպես խցկվել է։ Էս ինչ մեթոդաբանություն է։ Դու ինչ իրավունք ունես կիրակի գիշեր մարդկանց դիվադաթար ունես սամասուդ։ Մենք հանգիստ այդ օրերին կարային կանենք սամասուդ։
Ոչ չեմ ես ամասու դեն ինչ որ դու արեցիր։ Ու դու քո վրա ես այդ կրեդիտը վերցնում, որ տիպը այդ քո լավ բարի սիր լինելու շնորհ։ Այ ղժղժ հայվան։ Հիմի տաբլետկե կտարելես ես դինջ խոսում ես, բախից ես դինջ խոսում չնես, տաբլետկե քիշի։ Դու հալիդե, հիմի որսս կորոնավիրուսը չլներ, չգիտեմ ինչ, սամասու դեն կանելու սամին քցեք պրենք ասֆալտ ես խոսալու էիր։ Այդ սամասու չէր ազգային ժողովի հանդեպ կատարածդ, հետո գործադիր իշխանության հանդեպ կատարածդ, դատական մարմինների մուտքերը ելքերը փակելու հրամանը ինչ է թե Ալեքսանդր Ազարյանի դատարանը Ռոբերտ Քոչարյանին կալանքը որպես խափանարմիջոց փոխել դուրս էր հանել։ Այս սաղ հետ մի մարդու համը գժվել ես դու արա։ Բայց չհելնենք չխոսանք, ու եթե երկրի ներսում խոսքի ազատության իրավունքը լներ, բա սաղ քեզ կերել էին, չկա դրա համար դրսից եմ խոսում։ Կոյ դրսի կարտոնն է 4 տարի է սաղեն ինչ դեպիլ մեզ 0-ից մինուս անսահմանություն IQ-ի տարածքում էշություններ է պատմելուց եղել։ Ռոբերտ Քոչարյանի այսքան միլիարդները, այն ինչի այնքանները ու նույն հեքիաթը ինքը оказывается էսաղ մոռանում ենք ժողովուրդ ջան, ընդհանուր մինչև սահմանադրական դատարանով իր ապուշ հանրակրվեով, քարոզ արշավը իրեն հանրահավաք մարտի մեծ ապուշությունները Հիմի սենց ինքը չի կարում, չէ, փողոց չի կարում հավաքի, իշխանությունը չի կարում պահի, որովհետև կոնկրետ արտակարգ իրադրությունը Աստված քեզ տվեց այսենց առիթ, սարսափելի առիթ է դա։ Բոլոր երկրների առջև ու ես մնալու եմ այդ կարծիքին, կորոնավիրուսի դիմակայման հարցում, ես խնդրում եմ ոչ մի սենց ամեչուր բաներ, ինչ որ սկսնակ մի սկսեք հեքիաթներ պատմել։ Եթե դուք մտածում եք, որ ես ագենտ եմ, դրա համար եմ տենց անում, Բիլ Գեյթսի ագենտն եմ, բան, օքեյ, տենց մտածեք։ Թող ես լինեմ Բիլ Գեյթսի ագենտը, որը ուզում է, որ Հայաստանին Արցախին ոչ մեկ չկպնի, Թուրքիայից էլ Հայաստանի արևմտյան Հայաստանի հողերը հետ տան։ Բայց ես իմ կարծիքին կմնամ։ Դա այնպիսի հնարավորություն է, որը կոփում է ցանկացած իշխանություն վերցնում է դա ու ցույց է տալիս ինքը կարող է դիմակայել նման խնդրին։ Թե որպես բժշկական խնդիր նման համավարակի դեպքում, եւ թե որպես գեոքաղաքական խնդիր, ընդ որում, թե տարածաշրջանային մակարդակով, եւ թե միջազգային մակարդակով։ Դու ունես նման ինստիտուտներ, ասում էր թող տնայնագործ գեոպոլիտիկները չխոսեն, որտեղ դուք բոլոր ինստիտուտները ունեք, որ ամեն ինչի տիրապետում եք։ Տնայնագործ գեոպոլիտիկը ծովից քեզ մտելա լայվ, այն որ դու քուչեկը ման ես գալի, մարտի 1-ի հանրահավաքի ժողովուրդ ես ման գալիս։ Ասում եմ, արա, Իտալիայի թռիչքները փագի Իտալիայի թռիչքները, չի կարելի։ Կարանտին արա, չգիտեմ ինչ արա։ Թող կարանտին մտցներ թռիչքները։ Ու շարունակվեց ու եկել հասել ենք ստեղ։ Ու այսօր երրորդ անգամ է ինքը տեստ արել, վախկոտա չէ, երրորդ անգամ է անցել այդ տեստը, բացասական է դուս եկել։ Ասում է որոշների համար դժբախտաբար բացասական է դուս եկել։ Դու ով ես արա։ Դեմդ քրիստոնյա ազգա, ով է քո սատկելու ուզում, ով ես դու որ քո սատկելու ուզենք, արա։ Ով է ուզում որ դու հիվանդանաս։ Ես ուզում եմ թոթոլ, պուպուշ, կերած, խմած, այսպես ռոզվի թշերով, աշկերը չկախես, դոշերը չկախես, այսպես սիրունդի այսպես նստած, գալու ես դու նստես դատարանի նստարանին ու պատմես, ով ոնց ինչ է ձեզ ղեկավարել։ Ինչու եք դու 2 տարի է, ոչ թե ձեր իսկ խոստացած սոցիալ-տնտեսական օրակարգը իրագործում, այլ դուք եկել եք ուղղակի թիրախային, դուք հարվածում եք պետության հիմքերին։ Թիրախային ձևով Լևոն Տեր-Պետրոսյանի նույն մեթոդով, նույնը ոնց որ Ուկրաինայում, նույնը ոնց որ Վրաստանում, եկեղեցի, բանակ, դպրոց, ընտանիք։ Եվ բնականաբար պետք է լինի այնպիսի տարածաշրջան, որը պետք է ծառայի այդ գլոբալ ուժերի գեոքաղաքական նպատակներին անպայման տարածքային զիջմամբ, ոչ փոխզիջմամբ։ Որտեղ վասալին դու պետք է ի սկզբանե, այսպես գլուխ, այսպես սխկես, ներքև իջացնես, ասես դու իմ կաբլուկի տակ ես ապրելու։ Որտև ձևը տենց է, այդ ձևով է խոսում, այդ որակի արևմուտքը, տարբեր որակների մի քանի արևմուտքներ կան, այդ էլ հատուկ նշեմ, որ ընդեղ շատ իրանց անտիգլոբալիստ իրանց պահած, այդ կաստյումը ես եմ, էլի տենց մեյդան եմ կծեբան, ով ասես հելնում մտմա մեջ, ասում է շոր իմ վրով էլա, ձեր վրով չի, այդ շատ լուրջ ընդհանրապես սֆերա է, բայց այն գեոքաղաքական այն խնդիրները, որ այ կոնկրետ արևմտյան բլոկը, որին հետամուտ է լինում մեր տարածաշրջանում, ինքը չի համընկնում մեր հայկական ազգային ռազմավարական շահերի հետ,
Ու ինքը թիրախային ձևով 2 տարի է իշխանությանը եկել, իբրև թե սոցիալական տնտեսական խնդիրներ լուծելու, դրա փոխարեն չգիտես ինչու հարվածներ է սկսել հենց Արցախին հասցնելով հարվածներ, հենց Ղարաբաղի ադրբեջանական համայնք, հայերը թուրքերը համակեցությամբ ապրեն, առհասարակ գնալ բանակցությունների գալ եւ պատմել, որ դրանք խորհրդակցություններ են, ասել, որ խորհրդակցությունների ընթացքում չի եղել որևէ փաստաթուղթ, որի շուրջ կոնկրետ խոսակցություն ա եղել, դրանք անվանել կոնստրուկտիվ, շատ հիմար լեզվամտածողությամբ տեքստեր նման բանակցություններից հետո հրապարակել այդ տեքստերի լեզվամտածողության վերաբերյալ մասնագիտական ամբողջ դաշտի ընդվզումների եւ լեգիտիմ հարցերին չտալ բավարարող պատասխաններ, տալ ամեն անգամ ճիշտ խնդիրներից խուսափող պատասխաններ, ընդ որում իրանք փոփոխական են լինում, մի օր էսպես, մեկ օր այնպես, ու ասել, որ ինքը ճիշտ թավշյա կառավարում էր, բայց քանի որ մնացած բոլորը սադրում են ու ունեն մաֆիոզային մտածելակերպ, եւ իրանք սենսն են, եւ իրանք նենսն են, նույն սցենարն է, սաղ վատն են, ես լավն եմ, սաղ վատն են, մենակ ես լավն եմ, ես ճիշտն եմ։ Ու սաղ իրա դեմ են գործում, ամբողջ աշխարհը իրա դեմ է գործում, ոչ ոք չկա, որ իրա հետ ինչ որ ուզում է բան գտնի։ Ու ինքը թույլ է, այն աստիճան թույլ է, որ իրա որպես քաղաքական դիակի հոտը արդեն սկսում է գալ, արդեն լեշի հոտ առած որոշ կերպարներ, նույնիսկ ընդդիմադիր դաշտից եւ այլն, շատ են ցանկանում պոպուլիստական նոր ճակատներ ստեղծել ու նոր պոպուլիզմով արդեն աչակողմյան, բավականին ցնդաբանական վիճակներով իշխանություն զավթեն։ Ու դա ամենավատ բանն է, դա հենց այն լիբանանացումն է, որի մասին խոսել է Վազգեն Սարգսյանը։ Ու ես կողմ եմ, որ հենց իմенно Վազգեն Սարգսյանի մտածելակերպով տեղի չունենա այդ լիբանանացումը։ Մենք արդեն halfway there, արդեն այնտեղ հասնում ենք, որ սրան հակա գնալու համար ստեղծվում է այդ էլի պոպուլիստական ինչ-որ բան, այս անգամ ծայրահեղ աչակողմյան, լրիվ սենց էլ տշծրած, լրիվ տշծրած։ Կաշմարիկներ ստեղծող, ինչ ասես դառնանք Իրան Իսլամական Հանրապետության պես աղս փակվենք, չգիտեմ ես ինչ անենք, այս վիճակներ։ Ու ինքը մտնում է լայվ, որպեսի միակ միջոցը, որը ինքը գիտի, որ ինքը իշխանություն է պահում, ինքը կրկին այդ պոպուլիզմի, այդ հսկայական շատ դառը թույնով լցված գավաթի մեջ եւս մի քանի պատոկ այսպես թույն թափի։ Ինքն է առաջինը բոլորին պառակտել։ Ինքը խոսում է ինչ որ ատելությունից, որը իբրև թե ինքն է կանխել, որ իրենք մեծահոգաբար այդ Սամասուդին չեն գնացել այն օրերին եւ ասում է, որ ինքը կարար շատ հեշտությամբ, լսում եք ժողովուրդ ջան, մտներ ձեր տները ձեզ ընդեղից հավաքեր։ Բայց ինքը մեծահոգաբար դա չի արել, արդյոք դա քո նվաճումն է, կոկոլ, քո նվաճումն է դա։ Դա Սերժ Սարգսյանի նվաճումն է, չէ՞։ Ինքն է չէ առանց Միկա Թիլարյան քեզ հանձնել իշխանությունը։ Դու չեր սպասում, չէ՞ իշխանությունը փեշը տանգնելու, որովհետև օրակարգը դրված էր ուկրաինական սցենարով, չէ՞։ Քեզ պետք էր մարտի 1 դվա, քեզ պետք էր, որ լինի պառակտողականություն այնպիսի խոր ձևով, որ հասարակությունը իրար հետ բախման գնա, որ արյուն թափվի։ Այդ քո շնորհը չի եղել, որ արյուն չի թափվել, այդ եղել է իշխող ուժի շնորհը։ And I was there, այդ մենք տեսել ենք, մենք դրա ժամանակակիցն ենք։ Մենք տեսել ենք 96 թվականի քո Լևոնի գործելակերպը, քո տեր, քոր անտեր Լևոնի։ Մենք տեսել ենք ինքը 80-ականների վերջին ոնց է վարվում, մենք իրան տեսել ենք 91-ին ինքը ոնց է վարվում։ Մենք տեսել ենք, թե ինչպես էր ինքը ամբողջ հանրապետությունը առնվազն 5 տարի վերածել քաղաքական վենդետաների գանգստերային մի ցենց երկրի, որտեղ ամեն գիշեր իր քաղաքական օպոնենտներն էին սպանվում։ Դու համարում ես, որ դու մեզ շնորհել ես կյանքի իրավունք, մեզ հետ չխոսելով Սամասուդի լեզվով, ու ասում ես, որ վենդետա չի եղել, որ դուք թավիշ եք ու դուք որոշել եք չգնալ վենդետայի ճանապարհով, որովհետև դուք թավշյա եք ու հիմա էլ թավշյա չեք լինելու, իբր թե քեզ քննադատում են, որ դու you're too much թավշյա, կալնի, ասենք այն Գլենդելիան կարտոլ քիսոն, որ հելնում ասում է, սաղ քոննա, բանակը քոննա, չգիտեմ ինչ, քո սաղին դուր սպանի սատկացրու են քո ջիվան անտերներ են, որ դուս են գալի, քարով խփեն գլուխները ջարդեն, կեսեր, թուրքերի պես էս էշությունները, որ սենց խոսում եք, մարտի 1-ը քո ձեռագիրն է, չէ՞, դու ես ստեղծել, տենց։
Հելնես քուչեն ասես հիմա այս մեկը վերցրեք քարեր գնացեք գյուլեք Հովանես Թումանյան չես կարդացել մի կաթիլ մեղրը չեք կարդացել կգմսրսպտցրտ ու փքեյով ֆնել вообще մի կաթիլ մեղրը չի կարա բանանին անգլերենը չի կարա ինքը դաժե ասի այդքան թերուս թեր զարգացած որովհետև ձեր textbook-ը ձեր manual-ը ինստրուկտաժը որով դուք անում եք այն ամենը ինչ անում եք ինքը չի գալիս Հայաստանի Հանրապետության սահմանադրությունից եւ օրենքներից ինքը գալիս է փողոցից Փողոցի ձեռագիրը գրվել է Ջին Շարփի դասագրքում։ Ձեզ թելադրում են օտար երկրի դեսպանատներից, օտար երկրյա կառույցներից, ձեզ թելադրում է սորոսական հիմնարկներից, որոնք տարիներով արդեն նախապատրաստել են, թե մեր եկեղեցին ինչպիսին պետք է լինի, մեր եկեղեցու իրավունքները ինչպիսին պետք է լինեն, ինչպիսի սահմաններ պետք է ունենան։ Մյուս աղանդները ինչ իրավունքներ պետք է ունենան, իրանք արդեն կանխորոշել են մեր դպրոցները ինչպիսին պետք է լինեն, դպրոցում ինչ պետք է ուսուցանվի, իրանք կանխորոշել են մեր բանակը ինչպիսին պետք է լինի։ Իրանք մեր պետության ներսում մեր համար ուրիշ պետություն են ինչ որ այտենց մտածելուց եղել, առանց որևէ հանրային քննարկման ենթարկվելու, զննման, վերահսկման ենթարկվելու։ Ու երբ որ մենք պահանջում ենք իրանց վերահսկում, որովհետև մենք անցել ենք այդ 90-ականները, մենք անցել ենք, հա, այդ ամբողջ այդ transition countries, այդ սա անցել ենք, okay, բրծավ։ Մենք պետք է կարողանանք այդ ամեն ինչը մոնիտորինգի ենթարկենք, հասկանանք, որ ուղղվածությունն է բխում մեր ազգային ռազմավարությունից, դա նշանակում է պետք է ունենանք իզմ, մենք պետք է ունենանք ռազմավարություն չկա, ինչքան իզմ չկա, ինչքան իզմերի սահմանները երկրի ներսում գծված չեն, այնքան ավելի շատ ենք պարակտված լինելու, այնքան ավելի քաոսային, այնքան ավելի մեկս մյուսից չհասկացող եւ մեկս մյուսից դեմ գնացող ու քաղաքացիական պատերազմի լեզվով մեկս մյուսից հետ խոսող։ Հենց հիմա էլ երևում է ամենակեղտոտ բաները թե իշխանական թևում ընդ որում եւ թե ընդդիմադիր թևում։ Ամենակեղտոտ երևույթները, որը տեղել է հենց այդ Լևոնի քաոսի արդեն այդ կուլմինացիան 96-97 թվական, որ ոչ ոքի չի վստահում։ Չկա որևէ այսպես տնտեսական անվտանգության ընկալում, դու չգիտես հաջորդ օրը դու հաց կդնես սեղանից չես դնի, ինչպիսին կլինի այդ հացը, դու կկարողանաս ինչ-որ նորմալ գործ աշխատես, այդ գործը մշտապես ունենաս, չունենաս, ամբողջը քաոս է, նպատակը քաոսն է։ Իր էս պահվածքը, կատարյալ քաոսային պահվածքը, դրա համար իր փսիխոտիպը ամենաճիշտ ընտրված փսիխոտիպն է եղել, դրա համար Լարիսկան կգա, իր հետ կհանդիպի ու կխոսա։ Դրա համար Լևոն Տեր-Պետրոսյանը իրան այսենց զոնտիկի պես այսենց իրան կպաշտպանի։ Ստավկան դրվել է իրա վրա։ Ստավկան դրվել է իրա վրա, որովհետև պետականամետ այն մյուս էլիտաները իրար միս են փրթելուց եղել։ Իսկ պետք է դնել պետությունը որպես առաջնային նշան, պետություն, հայրենիք, դա է առաջնահերթությունը, հետո մնացածը, որ այսպես մի հատ տարականիշը դուրս չգա ու այսօր ձեզ կիրակի օրով, կիրակի օրը հարամի ու ասի ես ձեզ սաղից սամասուդ եմ անելու, մինչև հիմա չեմ արել սամասուդ, այսօր սիրտս սամասուդի միս ա ուզում, հղի ես ինչ ես այդ սավտանեմ, կես գիշերին հելել ես, տտու վարունգով ձմերուկի չգիտեմ ինչ ես ուզում, կատլետ ես ուզում, դու չունես իրավունքը տենց խոսալու Դու չունես իրավունք նման լեզվամտածողություն դրսևորելու որպես վարչապետ, դու չունես այդ իրավունքը։ Վարչապետը պետք է խոսի հաշված, ձևված, չափված, ամբողջովին իրավական դաշտում, որ ոչ մի բզիկ քեզ չկպնի, այս քո շայրից ելնելով եմ բացատրում։ Սերժ Սարգսյանից սովորի։ Ու հերիքա դու զգաս ու ասես Սերժը սենց, Սերժն ենց, Ռոբերտ Քոչարյանը սենց, Ռոբերտ Քոչարյանը սենց, կաթողիկոսը սենց, կաթողիկոսը սենց։ Դու այդ պահին, որ մտել ես վարչապետի գրասենյակ, դու դարձել ես վարչապետ, դու էլ դեղին մամլո լրագրող Նիկոլե չես։ Ինչ անեմ, հիպնոսի թեյփ սարքեմ, խոսամ մտեղ։ Դուք հանդիսանում եք Հայաստանի Հանրապետության վարչապետը, վարչապետի օրենսդրական գործունեությունը, օրենսդրական չեմ ասում, sorry, վարչապետի գործունեությունը օրենսդրորեն սահմանվում է Հայաստանի Հանրապետության սահմանադրության, հոդվածների կողմից, գիշերը քնելուց, այդ կլսես տաբլետ կեքի փոխարեն, համ լավ կքնես, համ է սիրուն կսովորես վարչապետը ինչ բան է, քեզ պետք է վնուշած անենք, որ դու վարչապետ ես ու վարչապետը ինչ բան է, Ես ոչ թե սանտերին պաշտպանելու համար եմ ասում, այդ վարչապետի ինստիտուտն է ժողովուրդ ջան, բայց պետք է յուվելիրնի խոսա մարդը, այդ անտերի բերանով խոսում է պետությունը, անենց յուվելիրնի քո պետությունը պետք է խոսա, որ ոչ մի դուշման, ոչ մի փուշման չկարողանա դա օգտագործի մեր երկրի դեմ,
Այս սրանք լրիվ սամացյոկա լրիվ ինչ մտներին գալիս է ասենք ալենը անտեր շուն հայվանզը փոխոսնակա ինչի դեբիլ է այդ ազգային ժողովում ինչ դեբիլությամբ զբաղված Ես գիտեմ որ դուք թուրքական պրեսան չեք կարդում դուք չեք նայում թուրքերը պարսիկները ռուսները ինչ են ասում հա այնտեղ ձեր համար կարևոր չի Դուք չեք հետևում այնտեղ ինչա կատարվում Հայաստանի մասին ինչ են ասում բայց այդ երկրներում հետևում են ձեզ Իրանք հետևում են դուք ինչ եք ասում եկեղեցու մասին Թեհրանի թեմի առաջնորդն է խոսացել Արամ կաթողիկոսն է խոսացել Հայ եկեղեցին դուրս է եկել որ քեզ բացատրի որ դու վրչո ես Սաղ աշխարհը ինչքան հայ կա ասում է տղա ջան դու վարչապետ ես պոլիփետ ես վարչապետ ես Թավիշ չես վարչապետ ես Դեղին մամլո լրագրող չես վարչապետ ես Կլեոզնիկ չես վարչապետ ես Զրպարտիչ չես վարչապետ ես Դատավոր չես վարչապետ ես Դու չես կարա դուս գաս դատաստան գորած Դու չես կարա դուս գաս ու անընդհատ այդ նույն երգը որովհետև ամեն անգամ ռեյտինգը տնգնում է ոնց որ թերթի ռեյտինգն է Ոտից գլուխ դեղին մամուլ ես Հենց ռեյտինգը տնգնում է մի հատ սենց ապուշ սենսացիա պետք է գցես սենց առաջին էջին ու գալիս է սկսում նախկինները սաղ կոպեկ հետ են բերելու մեռած սատկած ձենով Այս ինչը հետ են բերելու, այն ինչը հետ են բերելու, գնա Արարատը հետ բեր պրծնենք, էլի իսկականից, սաղի սրտի ուզածն է։ Արարատը հետ բեր, Արցախը հետ բեր, ով բրնել եմ մեկը քեզ ասում է մի բեր, քեզ բան ասող կա, ով է քեզ բան ասում, ես եմ քեզ բան ասում, գնա մոն վառին բոյի, որ ես եմ քեզ բան ասող արա։ Դու տեսել ես ինչ պոպուլի շպանա է քո դեմ դուս գալու, դու տեսել ես ինչ է կատարվում, դու տեսել ես ինչ է ստեղծել դու տենում ես ոնց է խոսում ազգը։ Այդ հայհոյող կանանցս դու սիրում, որ գալի չգիտեմ ինչերդ են համբուրում։ Թե քիսոներն են քեզ դուր գալիս։ Կարաս ոչի բան չգրես, ամբողջ տնտեսական պլանդ գրի լավա լինելու, ես կգամ երկու ձեռով կքվեարկեմ։ Ու ուզում ես որ մենք դա չքննադատենք։ Ես չքննադատեմ, որ դու ապրիլյան հաղթանակը վերցրել ես Նյուրնբերգ ես անում։ Ես չքննադատեմ, որ դու մի մարդու 2 տարի է երկրի նախագահի Արցախ ազատագրած մարդու հանե գցել ես բանդ լրիվ false pretext, լրիվ ֆալշիվի հոդվածներով, ֆալշիվի դատավորներով, ֆալշիվի հկծիով ու վանեցյանով, սաղ բաղաձայ, ғրղր երկել եք սաղըտ, սաղըտ ғար, այսենց, անսլուխ վիճակով սարկել ես, ուր է դու պետականամետլներ, եթե ինչ-որ բան կա, սիրուն իրավական պետության հիմունքներով, անեն սարկել, որ թուրկը ճուրախանա, որ քոչարանը բանտում է, հլը մի հատ են նստի մուղամ քաշի այսենց, իրա ռամադանին, աս ինշալլա մի օր էլ մենք էքստրադիցիա ենք անելու, ինքը Ադրբեջանի քաղաքացիա տերորիստական ակտեր ա գործել, բերենք թողստեղ Ադրբեջանում բանտ նստի, որտեվ կնիկդ խաղաղասեր ա, տենց էշություններ կանեք։ Մի մարդու դեմ դուս ես եկել ապուշության մենակ հիմար ձևով ու դու ասում ես դու վենդետայով չես զբաղվել մինչև հիմա նոր ես սկսելու ինչ ես անելու մարդու դրել ես քրեակատարողական հիմնարկ էլ ինչ ես անելու ուզում ես գնաս խեղդես հիվանդ ես դու արա այդ դու չես զբաղվում Քո օրոք չի շատ տարօրինակ ինքնասպանություններ տեղի ունենում, շատ տարօրինակ հացադուլից մահեր տեղի ունենում, շատ տարօրինակ ձևով հանկարծ ցած Ղարաբաղի ադրբեջանական համայնք հասկացություն ա ծնվում, շատ տարօրինակ ձևով ուզում ես խառնակցությամբ զբաղվես Ղարաբաղի գեներալիտետում, իրանց բանակում, շատ տարօրինակ ձևով քո համար Կիրթ ու գրագետը Ալիևը, իսկ մեր ղեկավարները իրանք սաղ եսիմ ինչ են Ու քեզ թվում է, որ դու այդպես խոսալով Եվրոպայի աչքն ես մտնելու ու քեզ տան Նոբելյան մրցանակ, որովհետև դու քո երկրի հաղթանակները դրել ես Նյուրնբերգ ես արել, որովհետև դու Նյուրնբերգի ես վերածում երկու Արցախի ազատամարդ։ Դու դրել ես Սասուն Միքայելյան, որը ասել է, որ քո պլասկաստոպ քայլվածքը Գյումրիից Երևան ավելի կարևոր է, քան Արցախյան ազատամարտը։ Այսինքն դու կոդրում ես, դու կոնկրետ լավ է, տենց ասած շուստրիկի պես լավ են անում ես ինչ որ անում ես։ Ու ես չխոսամ, ու ինչ էշություն ասես չհանես մարդկանց դեմ ովքեր քո դեմ են խոսում, ինչ դեբիլություն ասես չանես, դեբիլ հայվանություն։ Ու քեզ թվում է մենք չենք հասկանալու ինչ էլիտաներ են քեզ քշում, դու տակն ես նստած, քո մոտորով է յուղում, ոնց է քշում, տրաս հանում, ես չիմանամ դրա մասին, խի ես չպետք է իմանամ, խի դու պետք է 20 տարի այդտեղ ապրես։
Լևոնի պատաճկեքով ինչ որ եսի միշ դառնաս, ընկնես քուչեկը, մարդ ես դառել։ Իսկ մի ամբողջ պոտենցիալ ունեցող, մի ամբողջ հասարակություն դրսերում ապրի։ Մենք դա չկապենք թուրքերի հետ, հն դրսերում ապրողներ, հատկապես Լևոնի թվից գնացածները, Քոչարյանն ու Սերժն են մեղավոր, որ դուք Ամերիկաներում չգիտեմ որտեղերում եք ապրած։ Նիկոլին եք սիրում։ Ինչի Նիկոլի Հայաստանում չեք ապրում։ Եկեք Սամասուդիա կանչում, եկեք իր հետ գնացեք Սամասուդ արեք։ Գնացեք Շուշան Պետրոսյանի տուն մտեք, Արփինե Հովանեսյանի տունը մտեք, գնացեք, էդ եք ուզում։ Իրար մորթել եք ուզում ժողովուրդ։ Ես եմ ձեզ պահում, I'm sorry։ Ես եմ ձեզ հետ պահում, որ իրար փրթեք, ճամփից հելը փրթեք իրար։ Անդիմության մեջ էլ, իշխանության մեջ էլ, արա ես իշքան դիշովի ազգա է դարձ, sorry իսկականից երեխեք։ Ես ինչ վիճակ է։ Սաղդ ուզում եք իրար փրթեք, հենց մեկը հելն, ես ուզում եմ, որ սաղդ միաբանված աշխատեք, ես դեբիլն էլ եմ ուզում միաբանված աշխատի, ուզում եմ կոնսոլիդացվեք, ուզում եմ սաղ նախագահներին, սաղ վարչապետներին, որ հիմա ողջ են, ուզում եմ մի նկարի մեջ տենամ։ Սաղին մի նկարի մեջ, Նիկոլ, դժվար է մի հատ գնաք օպերա, Էջմիածին գնացեք Էջմիածինի, այսպես պատարագի բոլոր նախագահներով, բոլոր վարչապետներով, կողքի կանգնեք, այսպես մի հատ նկար արեք։ Թող Թուրքիան, Ադրբեջանը, Ռուսաստանը, Ամերիկան, թող այդ նկարը տեսնեն։ Ինձ էլ ագենտ հանի, ցավը տանեմ, ուզում ես 10 շերտանոց, ինչ ուզում ես ինձ հանի։ Ասես ագենտի սարկած գործն, ասես որ ստիպված իրար սիրում ենք քրիստոնեաբար։ Ունենաս այսքան պոտենցիալ, ունենաս այսպես արժեքներ ու սաղ արժեքները մոռացել են։ Արժեքները մի կողմ դնենք անջան, հիմա արժեքները մի կողմ ենք դնելու։ Հիմա ինձ մոմենտը Նիկոլը թուլացել է։ Հիմա մենք էլ ենք ուզում իշխանություն։ Ոնց դու չես ուզում իշխանություն, հələ մի հատ էս աղջկան բզբզանք տենենք սրա տերը ով է։ Սենց ելնում դուխով խոսում ենք, չի ուզում քաղաքական դաշտ մտնի, դες բան չի կարալնի։ Կարալնի, արա։ Դուք սաղը տենց պետք է լինեք։ Կարա ու պետք է տենց լինի, էդ է քաղաքացի լինելը, առանց ոչ մի շահի։ Ու սենց ստիպես, որ պարլամենտը պարլամենտի պես աշխատի, վարչապետը վարչապետի պես աշխատի, վարչապետի կինը վարչապետի կնոջ պես իրան պայի, սահմանադրական դատարանից չկպնի ինքնահարճակ դեբիլներ չմցնի։ Հիմա էլ ինքնահարճակ կաթողիկոս իրա սենց առաջին չակրայից չհանի իրա հետույքը կերելուց մի հատ կաթողիկոսի ջուր կանդիդատուրայանում, արա չես ամաչում արա, եկա հին ազգ, ինչով է զբաղված։ Չես տիրապետում քաղաքական դիվանագիտության կանոններին, չես հասկանում կառավարման համակարգի մոդելավորումը որը։ Սաղին կանչի խոս արա։ Խես Քոչարյանին բանտում դրե, որ թուրքին ինչ լավություն անես, կորոնավիրուսը չի թողում գնաս հասնես հողերը հանձնես, արցախցիք լավ արեցին, փագեցին խոդդ արա։ Սաղ օտերդ փագել են, որտեվ սարսափում են քեզնից։ Քո այդ անճարակությունից, այդ քո վիճակից որ ասում են անճարակ ես ու թուլակամ ես, ոչ թե որովհետև սրանց ես չարեցիր, ասֆալտին չփռեցիր Էսյանեյան։ Բաց այդ սահմանադրությունը կարդա, որ սենց հետաքրքիր հեքիաթ էի կարդում, փոքր երեխա կիրգիզական հեքիաթներ էին, մի հատ հերոս էր Զիմիրիկ թռչուն էր գտել, որ պետքա գնա իր երազանքի հետևից, հսկայական մի հատ սենց առասպելական մի հատ թռչուն, այդ Զիմիրիկ թռչուն այդ իմաստությունն ամբողջ իրանց ազգի, այդ սիմվոլիկ անուն էր։ Ու ասել էր, որ երկու կողմից մեծ տակառներ պետքա կախես մեջքիցս, ես քեզ այսպես կթրցնեմ, կտանեմ եսին որ երկիր, ու աջ կողմից պետքա միս լինի, ձախ կողմից պետքա ջուր լինի։ Գլուխս եթե թեքեմ աջ դու պետքա այս միսը տաս, գլուխս թեքեմ ձախ դու պետքա չգիտեմ այդ ջուրը տաս, ես խմեմ ու ես քեզ կտանեմ կհասցնեմ։ Ցավը տանեմ, այդ Զիմիրիկ թռչունը Հայաստանն է, իր սաղ արժեքներով, իր ամբողջ արժանը, մեր ամբողջ իմաստությունով, ոչ թե քո աբիժնիկ անցյալով, այն որ քեզ պազիզներում բռնեցել են, ռոպեն մեկ ասես պազիզներում ծեծում են, քեզ են ծեծում, որտեղ էշություններ էր գրում, արա։ Էդ հո ես գիտեմ։ Դեպի բաներ էր գրում, ավտոս վառեցի, խի վառեցին ավտոտ։ Սաղ քաղաքը գիտի խի վառեց, սաղ դաժե սպյուրքը գիտի ավտոտի չեն վառել, այ հախմախ։ Ում ես խափում դու։ Այն քյորպեկին է որ չեն տեսել, ոչ Սերժկով, չգիտեն, չեն հասկանում։ Ում ես դու խափում։ Այս պետք է թեքի գլուխը Հայաստանը, սահմանադրությունը պետք է կարդաս։ Ձախը պետք է թեքի Աստվածաշունչը պետք է կարդաս։ Ձախը Աստվածաշունչը սիրտն է։ Աչը սահմանադրությունը միտքն է։ Այդ երկինը պետք է առողջ լինի մարմնով, որ կարողանա թռնի, ցավը տան, քեզ է տանի տեղեր, թռցնի։ Քեզ թվում է, որ Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը նստել են մակում ԵԽԽՎ-ում, այսպես Թուրքիա աշկին նայել են, ոնց որ վախտին նայել են գյուլելուց առանց վախենալու, հակառակ կնգայեսի մեշություններին։ Ուղիղ աշկերին նայելով ասել են Ղարաբաղ Ադրբեջանի կազմում չի լինելու։
Պակաս տղեկ են Նոբելյան ստանան, արա։ Վախում ես Նոբելյանը չկպնի, կամ իրան չընդունի, իրանց չընդունեց արևմուտքը, որ տենց են խոսում։ Ձեռների վրա են ընդունում, այդ ես եմ տեսել։ Այն մարդիկ կարիդորով քայլել են, մնացածը սաղ ոտի են կանգնել։ Մենակ են ալտերշու զարը պոստանջաներ, հելել քուչեկը գնացել էր ԵԽԽՎ-ում այտենց ապուշ բաներ էր անում իր երկրի դեմ։ Ես երբեք իրան չեմ ների, ոչ էլ իր կադրերին, ոչ մեկը տենց չմոտենաք։ Ինձ աբսոլյուտն հետաքրքիր չի այդ պահերը։ Պետություն մտածում եք առանց պատեհապաշտության։ Ով որ պատեհապաշտա, ինձ հետաքրքիր չի։ Ես ոչ մի բան ձեզնից չեմ ուզում, դուք էլ ինձնից մի ուզեք, հա իսկական, յախք։ Մարդիկ հակել են այդ աթորը ոնց ասեմ, շատ կամանամախը, հա իսկականից, այդ պետությունը ուսերիդ վրա կրելու ծանրությունը, ամի հսկայական պատասխանատվությունը, հսկայական արժե համակարգա դա, որը մենք ունենք, Լևոնը չունի, սխալ տեղ ես մանեկել, կրված ձյաձերը ունեն, եկեղեցին ունի, եկեղեցին պահել այդ մշակույթը, գնա սովորի, կաթողիկոս ես ուզում փոխել, ձևերը գտի ճիշտ ձևերը, ոչ թե ամեն ինչ անելուց մարդկանց հանի իրար լարի, չնայած դու իրավունք չունես կաթողիկոս փոխելու, բայց ես քեզ խոսում եմ պետական հմտություններից, կաթողիկոսն է կարող ուզենա քեզ փոխի, հայվան, մտածել ես դրա մասին, Սես դուզ գաս կիրակի գիշեր, կակ նիվ չոմ նի բվալը, սաղ շապատ եկեղեցու մաման են բանից արեցիք թողեցիք, սաղըտ, ոչ մի սրպություն չունեք, իշքան շունը շանգել, մենակ կնիկը չասեց, ոտև կնիկըտ փողը ստացել է, ֆոնդերը կծել է, հել է ընգել է, կադողիկոսարանից փող ավեկալել կնիկը տարա։ Ու դու հելել ես լայվ ես մտնում, խոսում ես կրմպացված մաֆիոզային մտածելակերպ, կնգատ ֆոնդը, մաֆիոզային մտածելակերպի 101 դասընթացը։ Հասկանում ես, basic course, ես իրա մոտ պտի գամ տրեյնինգ անցնեմ այտենց բաների, հասկանում ես, այտենց ինքս սվերխ, ինչ ասես պրադվինուտի կերպարա, դոշերս բացեմ, ոտերս բացեմ, նստեմ կաթողիկոսի կողքը, այսենց իս ցիցոյի պես պահեմ, ինչ է բերի փողերը դնի ֆոնդերս։ Այս սիտուացիան պատկերացնում ես, այս նկարի վերնագիրը խոսքի ինչ կլներ, այս հենց հիմա որ պատմեցի։ Ու գաս մտնես կիրակի օրով, ու ասես ես դες կիրակի օրով։ Այդ քանի օր է դրանից առաջ եմ, որ սենց անտերձակը տասի, ես հավատացյալ եմ, դուք էլ եք չէ տենց ասում, որ ձեզ պատին ասես խոպում ասում արա, հավատքը տուր է, ես աստվածաշունչ եմ կարդում բան, որ զատիկին վապշե չկար, նի սլուխ ունի, դու խոսես ոչ մի բան չէր գրել, չկա Երեսյանեյան, լայվ մտա, ասում եմ մարդը զատիկա, խաբար չի վապշե, զատիկն էլ էր հարամարը, հիշում ես, հաջորդ օր առավոտը զատիկի առավոտը գիրակի առնացար, ափալ-թափալ սկսեցիր աստվածաշունչից պարբերություններ, 6-7 հատ։ Ապա դու պետք է ներսդ զգաս։ Պտի ներսը տզգաս կիրակի օրը պատարագի օրա չենք հարամում, արա, աղոթում ենք, արա։ Հելել ես կոչ անես, որ հեսը սաղը սկսում ենք բախը, մի նայեք է կորոնավիրուսը։ Դատավորներին կպավ, չգիտեմ ընդեղ սամենադրական դատարանին կպավ, կորոնավիրուսային դատարան, չգիտեմ ինչ արան, ապա հանի, կոչարանին հանի, մենակ ես մի բանն ա պետք։ Ինչքան այդ մարդուն պահում ես, դու ոչ թե քո վրա լաքա է առաջանում, դու դառնում ես լաքա, դու տեղով լաքա ես։ Դու չես կարա վերցնես նախագահին, դնես բանդ, այդ քո գործը չի։ Դու արդեն պալիտ ես եղել, դու զանգել ես, ասել ես, որ ես ինչ դատավոր ես, սենց ենքով վնգստացող դատավորներից ունես այտենց մի երկու բան, պակովկա ունես, տարբեր պատճառներով են վնգստում են, մեկին ծեծում ես դրա համար է վնգստում են, մեկին սովետը սպանում դրա համար է վնգստում են, մեկի, ոբշեմ, այս մեկն է քթի օպերացիայով այտենց ազատվեց այդ խեղճ աղջիկը։ Ես չգիտեմ, կարող եմ մի օր ստիպված լինեմ այս դատավորից ներողություն խնդրեմ, որտեվ լուրջ եմ ասում, այս ապուշների ճնշման մեխանիզմը, մենք հələ հետո ենք իմանալու սրանց մոնստերներին։ Մենք հետո ենք իմանալու սրանց մոնստերների ինչ գույնի են, որ ծակերից են դուս եկել, ով է սրանց համար վճարել, ինչ է կատարվել։ 33 օր փախածը դատավորը չի պատասխանում զանգերի, ոչ մեկ չի ուզում այդ գործին կպնի։ Ու սուտ լուրեր է տարածում, դեղին մամլո խմբագրատունը, սուտ լուրեր, իբր թե Սերժ Սարգսյանը գնացել է Ռոբերտ Քոչարյանի հետ հանդիպել է, ես իմ տենց բան չի եղել, սուտ։ Ու ընդդիմադիր դաշտում ասում եմ, սրա լեշի հոտը արդեն առել են, հելել են սկսեն այդպես դիշովի բաներով, ու սաղ ազգը իրար ասենց խապելու, ամենը տենց ընդդիմադիր խումբ, իրա մամլո միջոցները, իրա ֆեյք ինտերնետն են բացելու, Facebook-ում իրանց ֆեյքերի բանակներն են բացելու, սաղ ազգը իրար քրթելու է թափի ժողովուրդ ջան։ Էս ալնելու, ես նախորոք բոլոր ընդդիմադիր դաշտի ներկայացուցիչներին, Օսեոս, հա, Աստված վկա։
Ես քաղաքական դաշտ չեմ մտնում։ Ես ձեզ ոչ մրցակից եմ, ոչ կոնկուրենտ եմ, ես ոչ ուզում եմ ձեզ շարքերը մտնեմ, ոչ ուզում եմ ոչ մի բան ես ձեզնից չեմ ուզում։ Իզնից իմ ընտանիքից յան տվեք։ Դուք իրար իշքան ուզում եք կեղտոտեք, ասեք որ ես կեղտոտ եմ, ես ագենտ եմ, չէ, վախեցեք ինձնից, գրույ ագենտներից, ծրույ ագենտներից, вообще-то վախենում ես, բուան եմ, մի հատ վախեցեք, հա ես ագենտ եմ, դրա համար չեմ մտնում քաղաքականություն, whatever the reason you will tell, բայց մի գնացեք պոպուլիզմի ճանապարհով, Էր Սորոսի ծռերի ընդեղ արբանյակներ ստեղ ընդեղ խցկված մցրած, էլ չգիտեմ ընդեղ հիմա Ամերիկայում են բանը Պրո-Տրամփ հայեր ովքեր ինչ որ սենց հելնում են, ինչ որ սենց խոսում են, հեսա մեզ չիպավորելու են էսյանեյան, հիմա ես որ ասում եմ, ես մի 1000 հոգին սենց հեյթը անելու, էլի բան, որ ոնց թե մեզ չիպավորելու են, խես ասում չեն չիպավորելու, որտեվ չի ստացվելու, չեն թողելու, հասարակությունը չի թողելու, ոչ թե ասում չկա այդ ծրագիրը, չեն թողելու Հերիկա բոբոներ պատմեք մենակ, կոնստրուկտիվի մեջ է պետք մտնել Այդ անդունդինը քիչն եք, Նիչեն ասել անդունդին ինչքան շատ ես նայում, այնքան դու ես դառնում այդ անդունդը Դարել եք ինկվիզիցիա սաղը, տարա Իրար հետ երբ ենք խոսալու Ինչ է նշանակում վարչապետի մակարդակով մտել ես լայվ ու ասում ես սրանք Սերժի մարդիկ են Ախպեր իմյա, ցավը տանեմ, անունները լիստ այսս նստի կարտը դուխով տղա ես չէ Ով է քեզ բարանում, ում տներն ես ուզում բռնագրավես, լիստը կարդա այդ վարչապետի գործարը Չէ որ այդ պետքա դատական մարմինը դա անի, դա պետքա համապատասխան իրավասու մարմինը դա կատարի չէ ու դա պետքա լինի առանց որևէ բախման տանելու հասարակությունը չէ, ձևը տենց է չէ, այդ անտերորիզդրությունը դրա համար է չէ գրված Դրսերից նայողներ, որ փողոց եք փակել, չգիտեմ ինչ, հա լավ անում, չի անում, ժողովուրդ ջան, պրոստը ասում է, ոչ մի բան չի անում Ու ես ես ասում եմ ասելով չի, վարչապետը այդպես չպետք է խոսի, և դատական մարմինները իրա դեմ չեն, դուք պետքա կարդակ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, դուք պետքա ընկալեք, որ մենք ունենք պետություն, մենք պետքա սովորենք ինչ բան է այդ պետությունը, ու հասկանանք, որ այո, որտեղ կա իրավախախտում, որտեղ կա պատժելի սխալ, այդ պատժելի սխալը պետքա անցնի դատական գործընթացի բոլոր փուլերով, իրավաչափ ձևով Ոչ թե ամեն մեկը ստեից ընդեղից մտնի ասի, վայ, ես ինչը էս ա թալանը, են ինչը են ա թալանը, ու հարգելի Վարդուշտյա ջան, այս ախմախ անտերը, որ մտնում ա լայվ, ասում ա սրանից կոպեկները վերցնելու եմ, այդ չի նշանակում, որ քեզ ա տալու, հասկանում ես? Մեկ այդ չի նշանակում, որ տենց կոպեկներ կան, երկրորդ չի նշանակում, որ այդ գործընթացը, քանի որ ինքն ա այն բանից անում այդ գործընթացները, ինքն ա զանգում դատավորներին, ինքն ա զանգում դատախազներին, ինքն ա սաղին այսպես բան անում, խառնում թողում ա իրար Այդ փողերը բյուջե չեն մտնում, եթե մտնում են գնում են իրա թայֆին պարգևավճար ու դու ոչ մի բան չես ստանում ու դու օրավարձով այսօր տանն ես նստած ու էդ էլ չունես Ես չգիտեմ ինքը ինչից ուժեղ տղա պետք է դառնա մենք ինչի պետք է ինչ-որ մեկը դառնա ուժեղ տղա մերձավոր արևելք ենք մենք մեզ այդ ամենը վերաբերում է որպես մերձավոր արևելքի Ուրեմն մենք պետք է մոդելավորենք այդ ժողովրդավարությունը այնպես, որ մեր հետ չխոսեն ինչպես մերձավոր արևելքի հետ։ Մենք պետք է դա մոդելավորենք։ Ես ուզում եմ ժողովրդավարություն։ Ես ոչ աչակողմյան ծայրահեղության կողմնակից եմ, ոչ ձախակողմյան ծայրահեղության։ Մենք պետք է լինենք ցենտրիստ, մենք պետք է կարողանանք թե սոցիալիստական ուժեր ունենալ, թե պահպանողական, ու այս ամեն ինչը մենք պետք է սովորենք։ Դա պետք է սովորենք, այդ մեր ընտանիքն է, այդ մեր մտածելակերպն է, այդ տարբերություններն է մեր։ Ես դրան եմ հավատում, ախպեր ջան, դուք ուրիշ բաներ եք հավատում եք փողոցում իրար գլուխ ջարդեք, ասեք, էս ինչ է, էս ինչին է, այն ինչ է, այն ինչին է, հելեք իրար սպանեք, բանտ նստեցրեք, իրար տանջեք, իրարից վրեժ լուծեք, ձեր իրարից տները գողացեք։ Հա այդ վրեժ լուծելու process-ում սրանք տունը քանդեք, նրա տունը քանդեք, այս սրան չգիտեմ ունե զրկեք, այն մեկին չգիտեմ ինչ արեք, Վանոյի կենսագրությունը կարդացեք, իրա վերջը ինչ եղավ, իրա ընտանիքի վիճակը Չի գործում այդ բանը, դրա համար էր Վազգեն Սարգսյանը ասում, պետք չի թույլ տալ Լիբանանացում, էդ էր ասում էր սոցիալական բունտի ալիքի վրա գալու է ինչ-որ մի տուֆտա անասուն, ուզ Լիբանանացնի, Աֆղանստանացնի, ընդեղ էդ է կատարվում, Լիբանանում էդ է կատարվում, չկա հաշտություն, չկա համերաշխություն հասարակական, Որտեվ ընդեղ շատ կարևոր է այդ քաոսը պահել, որովհետև դա վխդա դեպի Իրան, դրանով ելք կա դեպի Իրան, իրանց ուղղությունը Իրանն է։
Ու այնքան այդ բզիկները Հայաստանում թեժացել այս վերջին շաբաթվա մեջ, իսկապես ինքը թույլ ղեկավար է, իսկապես թույլ է իր սխալ գործելավոճի պատճառով մենակ դու քեզ ունես մեղադրելու դրա համար ու քո ամբողջ պահվածքի համար։ Ու որ դու ՀՀԿ-ի հետ չունեցար ճիշտ պահվածք։ Չունեցար հմտություն, որտեվ դու քոնը չես, էլի Լևոնինն ես всё-таки թարախանտեր Լևոնինն ես դրա համար։ Ու դաժե քոնը չես։ Իբր թե այն ժամանակ 2 տարի առաջվան էմոցիոնալ ինչ-որ հեղափոխություն էր, հիմին օր իսկական հեղափոխությունն է սկսելու ու օգտագործում է Սամասուդ բառը։ Հայկական իրողության մեջ օգտագործում է Սամասուդ բառը, որ ինչ։ Ու զարմանում ես, որ մարդիկ լայվ են մտնում, խոսում են ու բարկացած են, դու հայհոյանքից ես խոսում։ Ես քանի նորմալ, հանգիստ, պրոստը Իրանի մասին էի պատմում ու Բոլթոնի, դու տեսել ես իմ վրա ինչ հայհոյանքներ ա եկել, իմ ինբոքս ինչ ա կատարվել։ Ու հենց որ այսենց սկսեցի հետդ խոսալ, այդ ժամանակ սսկված են։ Որտեղ սկսեցի իրան զանգել, ուզում ռոժները տնամ ով ա։ Մի անգամ մի հատ կին վերցրեց, ասաց, որ իր ամուսինը պահակ աշխատում, ու պաշտպանության նախարարության եսին որ գերատեսչություններում, ասաց շատ չնչին գումար են ստանում, կամերան միացրի, շատ վատ պայմաններում էին ապրում, իրանց ձեռը հեռախոս են տվել, իրանց Facebook են բացել, Facebook-ի մեջ մի հատ էջ է, որտեղ կոդեմ խոսացողներին ընդեղ դնում են ու պախարակում են, իրանց վրա ինչ-որ ֆինտեր են տենց սարքում, իրանք է պետք է լայքեր սխմեն, ես իմ քանի հատ պրոֆիլներից, ու եթե այդ մարդը լայվ է մտնում, պետք է մտնեն սենց ջղայնիկներ ես իմ ինչեր։ Ես խոսացել եմ այդ կնոջ ու իր ամուսնու հետ, ու իրանք ասում են մենք անձամբ ձեր դեմ բան չունենք, բայց այս մեր գործն է։ Էդ ես դու արել, էդ է քո այդ հեղափոխությունն է։ Այդ հեղափոխությունն է, այդ գումարով մարդ առնել չի, այդ մարդու սոցիալական ծայրահեղ իրավիճակը օգտագործել չի, ու այդ օգտագործելը ստորություն չի քո կողմից ու քո կնգա կողմից, որտեվ կնգատ ֆինտուֆլուշկեքն է այս բաները, այնտեղ երևում է ձեռագիրը։ Դու կտես ձեռագրեր ունեք մարդու կնիկ, այդ որ այդ անանուն հոդվածները գրում եք, մենք դաշը գիտենք, որ պարագրաֆը ով է գրել։ Ոնց կարելի է ունենալ նման հսկայական պատմություն ունեցող երկիր ու նստել այսպես թաթալաբազությամբ զբաղվել կիրակի իրիկունը։ Ինչը տես արդարացնում, ինչը տես ապացուցում, այդ ինչ էր, որ դու պետք է ասեիր ու 2 օր առաջ չասեցիր ու դու այսօր մտար ու ասեցիր։ Ու մենք շներ չքայլացնենք, կատուներին տեր չկանգնենք, պատեր չներկենք, ոչի բանով չզբաղվենք, այսպես ոնց որ երեխալն ես, չոչ ես անում, այսպես ու մատերդ մտցնում ես այս շտեպսելի մեջ, ես պետք է հետևիցդ գամ, ասեմ էսի դզայսի, քխայսի, չգիտեմ ինչ, այսի ինչը։ Անգել ենք հետևիցդ արա։ Մեռանք բացատրելով։ Ներվերս ծով ներվեր է, ինչքան էներգիա ունեմ, այդքան ներվ ունեմ։ Այս էներգիան ուրիշ տեղից է գալի, այդտեղից լիքը ներվ կա, ոչ մեկը ներվերից մասին մի խոսացեք։ Այս ներվերը գումարելին է, այն ամբողջ լրության, որը ցուցաբերվում է Հայաստանում, որ չկա հասարակագիտական մոտեցում, չկա իրավունքի ընկալում, չկա հասարակության այսպես ընկալում, որպես իրավական պետության կառույցներ, սաղ մենակ պահանջներ են ներկայացնում, փակվում են տներում ու լռում են։ Կողքինին գործից են անում, իրանք լռում են, այն մեկի ծանոթով են մենակ այս մի տեղում գործի ընդունում, լռում են, այս մեկը փողով է ընդունում, լռում են, փողով կաշառքով քննություններ են տալիս, լռում են, կաշառքով դպրոց են ավարտում, լռում են, կաշառքով մանկապարտեզ են գնում, լռում են, կաշառքով գործ են գտնում, լռում են, կաշառքով ապրում են ու լռում են, դրա համար եմ ես սենց խոսում, որ եք չլռեք, սաղի ձենը իմ ձենից է դուրս գալիս, ես ձեր սաղի էներգիան զգում եմ, ես երբեք կյանքիս մեջ սենց չեմ խոսացել Ես ես երկել եմ, ես ես պարում եմ, ես ես ստեղծագործում եմ, ես ես կռվում եմ, ռինգում, ոչ թե այս փողոցները, ռինգում եմ կռվում։ Որովհետև ես հասկանում եմ ինչ է կատարվում տարածաշրջանում։ Ես տեսնում եմ, որ եթե 2 հատ Patriot համակարգ հիմա դրված են Քուրդիստանում նորակառույց ամերիկյան 2 ռազմաբազաներում ճիշտ Իրանի սահմանի վրա, մեկը 14 կիլոմետր հեռավորության վրա, մյուսը 10, նշանակում է այդ Patriot-ը պատրաստվում է ինչ որ գործառույթային գործողություններ իրականացնել։ Այն պետության հետ, որի հետ սահման ունենք մենք եւ Արցախը, որտեղ իմ շունչը կտրվում է։ Որտեղ դուք նստած եք այդտեղ ու այսպես էշտատալաբազ, այսպես նստում ա լայվեր ամացում, դուք դաժե չեք մտածում եք, անտեր տարածաշրջանը ոնց է ձեզ ուտելու։ Եվ որ ձեզ շարունակաբար նույն ձևի կերել է 7 դար։
Ու ես պետք է լրեմ ինչ որ հանգիստ ձևով խոսեմ, դուք էլ գաք ինձ ինչ որ այս անտերնից այս տաբլետկը կխմի, նստել է այսպես խոսում է։ Հա, մենք հանգիստ ենք խոսում։ Հա էլի Ղարաբաղի ադրբեջանական համայնքի սուբյեկտայնությունը բարձրացրել ես, թղթի շուրջ համաձայնվել ես, սպասում ես կորոնավիրուսը պրծնի, էլի հելնեց գնաց քուչեկը սկսես մեյդաները մյուխենություն անել, նստել ստորագրել, Ալիևի հետ պաշպրոշտի վիճակներ, Քոչարյանի բանտում պահես, Սերժ Սարգսյանին որակա զրկես, իրանց ամբողջ ընտանիքների դեմ վենդետա իրականացնես, որևէ մեկը, որ երբևէ իրանց եղել է հավատարիմ գործընկեր, հավատարիմ այսպես աշխատել է հանուն պետության, սաղին զրոյացնես, հատկապես Իսկանդեր բերողներին, հա? Ու դու դառնաս ինչ որ սենց Գանդի, ինչ որ Գարբաչով ես ուզում դառնաս հայկական։ Ու այդ խաղերը ես չեմ տեսնում, խաղի ծավալը շատ մեծ է ժողովուրդ ջան, իմ հուզմունքը մենակ Հայաստանի համար չի։ Շատ մեծ խաղ է, շատ դեբիլ խաղ է, շատ փիս խաղ է։ Ու ես դրա մասին խոսացել եմ ավելին, քան այն մյուսները, որ համարձակվում են բերանները լափարոշ բացեն, ինչ որ բաներ խոսան։ Որտեվ իզնից են սովորել։ Կծկտուր են սովորել, բայց այն խորքային շերտերը իրանք չգիտեն, դա էլ Աստված իրանց հետ։ Այս պայքարը հիմա գալիս է պատերազմի թարգմանվի, այս կորոնավիրուսի մասին չի, այս վակցինների մասին չի։ Այս կորոնավիրուսը, ոնց ասեմ, պատերազմի փոխարինիչն է, հասկանում եք, իրանք իրար պետք է գյուլեին արդեն։ Ու հետո դեռ պարզ կլինի։ Ես շատ եմ ուզում իմանամ Չինաստան ինչպիսի բացատրություն է տալու այն հանգամանքի առումով, թե որտեղից է այդ կորոնավիրուսը ընկել հայտնվել Չինաստանում։ Որտեվ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ուզում են դա օգտագործեն Չինաստանի դեմ իրանց տնտեսությունը ամբողջովին քայքայելու համար, որովհետև Չինաստանին Տրամպի իշխանությունը հայտարարել է իրանց տնտեսական թշնամի թիվ 1, թշնամի բառն է օգտագործել, Ռուսաստանի Դաշնությունը իրանց թշնամի պետությունը, Իրանը իրանց թշնամի պետությունը։ Ու ես ամբողջ այդ սխեման բացատրել եմ, սա իմ տեսլականն է, ուրիշները ուրիշ տեսլական ունեք, ահլա ու սահլա, ես ձեր էջեր չեմ գալիս, ձեր մասին չեմ խոսում, I don't care։ Այս մեծ խաղի մեջ մենք չունենք շռայլությունը իշխանությունում նստեցրած ունենալու նման կիսագրագետ, անգործունյա, ոչ մի բանից գաղափար չունեցող կերպարի։ Մենք չենք կարող նման շռայլություն ինքներս մեզ թույլ տալ, մենք չունենք դա։ Հունվարի 20-ից տանն են դուրս չեն գալիս, իրանք հազարներով են մահանում, այնտեղ ես խոսացել եմ Իրանի մասին, սանկցիաների համակարգի մասին, մաքսիմալ ճնշումների մեխանիզմի մասին, մարդիկ Իրանում մահանում են կորոնավիրուսից, սա հատուկ դրանց համար, ովքեր ասում են կորոնավիրուսը չկա, ինքը կա, ինքը որպես հիվանդություն կա, այլ բան է թե տարբեր երկրների համակարգերը ինչպես են, դրան դիմակայում մեկ եւ երկրորդը ամեն երկիր ինչպես է կարողանում կա կորոնավիրուս բժշկական խնդիր ու կա կորոնավիրուս գեոքաղաքական խնդիրը։ Ինքը հիմա դարձել է գեոքաղաքական զենք, որտեղ ինքը ի սկզբանե ստեղծված է եղել որպես բիոզենք, հենց իմենը տնտեսություն քայքայելու համար։ Ստեղծված է եղել իմենը Չինաստանի տնտեսությունը քայքայելու համար եւ այն տարածաշրջանում Չինաստանի, որը ունի մաքսիմալ լիբերալ կապիտալիստական համակարգի արժե համակարգ, որովհետեւ այնտեղ են իրականացվում հետաքրքիր այդ պրոյեկտները, որը կոչվում էր նույն Ստալինյան տնտեսական զարգացման ծրագրով, երբ որ ԽՍՀՄ-ի փլուզումից հետո Չինաստանը ամբողջովին վերակարգ իր տնտեսական համակարգը թույլ տալով մասնավորների գործունեությունը տվյալ այդ նահանգը որտեղ այդ ամեն ինչը կատարվել է այնտեղ շատ մեծ կապիտալ է կենտրոնացված ու այդ կապիտալը համագործակցում է անգլիական ու ամերիկյան լուրջ կապիտալի հետ ու այդ տարածաշրջանում կա ամերիկյան բիոլաբորատորիա որտեղ կատարվել է այդ բոլոր տեստերը ու ես դեմ եմ բոլոր բիոզենքերին ես դեմ եմ լյուբոյ զենք ես դեմ եմ միջուկային զենքի բիոզենքերի ցանկացած զենքի ես գտնում եմ որ այս բոլոր զենքերի մշակման, ստեղծման, չգիտեմ, վաճառքի եւ այլ, ամեն ինչը պետք է համակարգված լինի միջազգային իրավունքի նորմերի շրջանակներում, ոչ թե մարդը իր գլխից ելնի, դառնա մի հատ իմամ, մի հատ չգիտեմ, ինչ սկսի ես իմիջ քարոզել, no Այդ իսկ պատճառով ես գտնում եմ, որ իմ տեսլականով ես ավելի կողմ եմ Չինաստան, Իրան, Ռուսաստանի Դաշնություն գծին, որովհետև իրենք այս խնդիրը տանում էին դեպի ՄԱԿ-ի շրջանակներում որոշակի կարգավորման հուն։ Ամերիկյան կողմը, որը ավելի ինքնավստահ է իր զինուժի, իր ռազմավարական, տնտեսական, դիվանագիտական ոչ այդքան, որովհետև փողը ու ուժը դրանից առաջ են ընկնում։
Ինքը այլ լեզվով է խոսում տարածաշրջանում, ինքը ուզում է գնա բախման, ու ես ներկայացրել եմ դա, իրանք պետք է այդ 21-րդ դարը սարքեն American Century, դա տարել է իրանք, կայսրություն պետք է դառնան։ Էմուս իրիկները ասում են, «Իա, բարև ձեզ, կայսրություն ես ուզում դառնաս, կգաս մակում կնստես, պուպուչ կխոսանք, միջազգային իրանքով կկարգավորենք եւ այլն եւ այլն»։ Այ այս շրջանակներում այս բոլոր զեղումները ու ես այո դեռ հետազոտում եմ, ես Անգլիայից եմ ստացել հետաքրքիր որոշակի հետազոտություն, ես դա չեմ հանրայնացնելու, որտեղ ես ուզում եմ տեսնեմ ինքը բուն Անգլիայում քննարկման գործընթացում ինչպիսի քննարկումներ են լինելու, ինչպիսի տեսլական է ունենալու այդ տվյալ խնդիրը։ Ու նորեն ժամանակ ես կհասկանամ ինչպես գործածենք դա։ Ինքը օգտագործվել է որպես բիոզենք, այդ տեսլականն եմ ներկայացնում, ինչ որ ես անգլիական կողմից մի գոլեգայից եմ ստացել, ագենտ չի, պարլամենտի նախկին անդամ է Անգլիայի, ագենտ չի, հա, ուղղակի ես Եվրոպայում շատ եմ ապրել, շատ մարդիկ դրանից շատ վատ են, ծանր են տանում, գիշերները չեն քնում, բայց ինչ անենք։ Դուք այդտեղ քնեք, ես այդտեղ, եկեք ամեն մեկս մեր կյանքով զբաղվենք։ Ուրեմն, տվյալ դեպքում ներկայացվում է հետևյալ սցենարներից մեկն է։ Ես չեմ կարող ասել, որ կորոնավիրուսը իմենը սենց է եղել, իմենը էս է եղել, իմենը են է եղել։ Ես չեմ ասելու տենց բան, որտեվ ես դեռ չեմ տիրապետում ամբողջ տվյալների բազային եւ ոչ մեկ չի տիրապետում, այս պատմությունը առնվազն 5 տարի է պահանջվելու։ Ուրեմն իրենք գտնում են, որ ինքը որպես բիոզենք ստեղծվել է ոչ թե որպեսի հասարակությանը վերահսկի ու ոչնչացնի, այլ որպեսի իմենը տնտեսական համակարգը բերի մի հատ այսենց սառեցված վիճակի։ Ու հենց իմենը Չինաստանի մասշտաբի համար է դա հետազոտվելիս եղել։ Ու եղել է թե ամերիկյան ներդրում այնտեղ, թե գիտական եւ թե նյութական, եւ թե անգլիական։ Եվ ես առաջինը հրավիրել եմ մասնագետներից մեկին եւ լայվ եմ արել Հայաստանում բիոզենքերի, բիոլաբորատորիայի մասին ամերիկյան։ Բոլոր պետություններն են զբաղվում նման պրոյեկտներով։ Մենք պետք է հասկանանք աշխարհը ոնց է աշխատում, ոչ թե հելնենք ինչպես խոսանք, որ հա իրանք ուզում են մեզ սպանեն, այս կողմ, հա ուզում են սպանեն, դու ինչ ես ուզում անես, ուզում ես սաղ մնաս։ Մտածես, չէ, ոնց անես դա։ Հելար ասեցիր սաղի սպանելու են, okay, and Պետք է ասես դրան ոնց են դիմակայում։ Քեզ ընտրելով դու պետք է իշխանության գաս, որ դրան դիմակայես։ No, thank you very much։ Դու կարաս առանց իշխանության գալու դրան դիմակայես, ու դրանով զբաղվում արդեն 20 freaking years։ Պետք չի։ Ընդհակառակը, որ դու պաշտոն չունես, իշխանություն չունես, դու ավելի լավ ես կարողանում ճիշտ համակարգեր մտնել։ Ոչ թե ագենտուրա, այլ հասարակական կազմակերպություններ, հասարակական նախաձեռնություններ, որտեղ Եվրոպայի հասարակությունը ձեր նման դանդալոշ իշխանամետ եսիմիշ չի, ոչ թե Սորոսի փողերի մեռածը։ Մարդիկ ստեղ կարողանում են կազմակերպվել ու լավ են անում։ Ու իրանք ուրեմն այդ ձևով դա ցանկացել են, ի սկզբանե մշակել են Չինաստանի մասշտաբի համար, որովհետև Ամերիկայի Միացյալ Նահանգները վաղուց գլխացավ ունեն այս չինական հրաշքի հետ։ Բայց միևնույն ժամանակ ամերիկյան նախընտրական արշավում ու այս ամբողջ Իրանի կրիզիսի ժամանակ 2 տարի ամերիկյան իշխանությունը խորը կրիզիսի մեջ է, որտեղ իրանք ուզում են Իրանի վրա հարձակվեն ու կա էլիտաների մոտեցման տարբերություն այս պատերազմին, առհասարակ Ռուսաստանի, Չինաստանի, Իրանի դիմակայման առումով Պենտագոնը ընդվզում է Տրամպի շրջապատող այս եռյակին Պոմպեոին, Պենսին եւ Էսպերին։ Էսպերից առաջ ավելի փորձանք sense պաշտպանության նախարարություններ ուղարկել։ Տրամպը չէր ընդունում Պենտագոնը։ Պենտագոնը չի ցանկանում, որ Մերձավոր Արևելքի հերթական պատերազմը իրականանա հետախուզական ծառայությունների ներկայացրած ծրագրով կամ ռազմավարությամբ։ Իրանք ուզում են, որ այդ պատերազմը լինի Պենտագոնի ռազմավարությամբ։ Հետախուզական կառույցներում ավելի ներթափանցում կա իսրայելյան գործոնի, այսինքն պատերազմի դեպքում Պենտագոնի դրվածքը այն է, որ Տրամփ ջան, քեզ բերեցինք իշխանության, որովհետև դու ասում ես Make America Great Again, չէ, Ամերիկան առաջինը, մնացածը հետո։ Բայց էլի ստացվում է, որ մենք մերձավոր արևելյան պատերազմները կռվում ենք ավելի շատ Իսրայելի համար։ Հիշում եք Հիլարի Քլինթոնի email-ները, որ հայտնվել էր, որ ինքը ասում էր, որ մենք Սիրիայի վրա հարցես բանը սկսում ենք, Սիրիայի կաշան սկսում ենք, հանուն Իսրայելի։ Պենտագոնը ասում է, մենք սա չենք ուզում։ Սա մեզ ոչ մի առավելություն չի բերում։ Մենք կանենք ամեն բան հանուն մեր երկրի։ Իրանք, այսինքն պատերազմից չեն հրաժարվում, իրանք պատերազմի մեթոդն են քննարկում այս ձևով։ Այս էլիտաները պատերազմների մեթոդն են քննարկում։ Ինչ ձևով պետք է մտնենք, ինչ պետք է անենք, ու իրանք չեն ընդունում։ Ինքն էլ իր ընտրողներին խոստացել էր տնտեսական մեծ զարթոնք։
որ իրենց գործերը կվերականգնվի եւ այլն եւ այլն եւ այլն ու դա իրամոց ստացվում է ես ձեզ այս անգլիացու ստացած վերսիան եմ պատմում okay ես իմ գլխից չեմ հանել ես չեմ պատրաստվում ինչ որ ես իմ մարդկանց հետ նստեմ ինչ որ ես կոմենտում դուք շատ ավելի խելացի եք բնականաբար շատ ավելի մեծ տվյալների եք տիրապետում հրաշքներ եք դուք կգտնեք anyway իրանք ուրեմն այս մոդելը ցանկացել է այդ մյուս էլիտան որը դեմ է Տրամպի այս ձևի աշխատելուն Իրանք մտածել են, որ այս մարդը փաստորեն տնտեսական այդ հրաշքը ինչ որ չափով իրականացնում է, ինքը ասում էր, չէ, մենք Մերձավոր Արևելքում հանուն մարդու իրավունքների չենք, մենք ստեղ հանուն նավթի ենք։ Նավթի շուկան իսկապես ես ձեզ պատմել եմ թերթակարային նավթի հրաշքը, ինչ ձևով ինքը կարողացավ բանակցել, ռուսներին մտցնել տուպիկ եւ այլն եւ այլն, եւ այս ձևով բերել մեծ եկամուտ իր երկրին։ Հակառակորդ կողմը դեմոկրատները տեսնում են, որ սա այդ տնտեսական հրաշքը ապահովել է։ Իրանք ոնց պետք է նախընտրականին գնան, իրանք ասում են նենց անենք, որ տնտեսությանը խփենք։ Այսինքն բաներ է եղել, մի փոքր մոդելի վրա Չինաստանում փորձենք, հետո տեսնենք ինչ ենք անում։ Ինչ որ սա խառը պատմություն է, որի ես լիքը հանգույցներ կա, որ իմ համար անպատասխան են։ Ես մինչև պատասխանները չգտնեմ, ես ոչ մի բանի մասին չեմ խոսալու այս հարցով։ Բայց սա տարբերակներից մեկն է, որ սա երկու էլիտաների միջև պայքարի հետևանք է եղել։ Այս մոնստրի բաց թողումը Bill Gates-ը ներկայացնում է դեմոկրատների ճամբարը։ Դեմոկրատների ֆայնանսինգն է ինքը իրականացնում։ Առաջ Սորոսներ։ Սորոսի փողերը պրծնում է արդեն։ Սորոսը ինքն է արդեն պրծնում, ծերանում է։ Ու իրանց էլիտան դուք որ սկսում եք Bill Gates-ը սենց այսինչ ուզում են մեզ չիպավորեն այս անեն, կապ չունի։ Ով էլ գա դեմոկրատ թե հանրապետական, իրանք կայսերական նկրտումները շարունակելու են իրականացնել։ Իրանք ունենալու են այդ կորպորացիաները, որոնք կատարում են նման հետազոտություններ ու ճնշում են իրականացնում ՄԱԿ-ի կազմակերպությունների վրա։ Բայց որ սխալ է դուրս գալու ասել, որ ՄԱԿ-ի կազմակերպություններում նստած են բոբոձազաները, ովքեր ուզում են ձեզ սպանեն ու չգիտեմ ինչ։ Այնտեղ շատ ավելի կոմպլեքս համակարգ է։ Ամերիկայի Միացյալ Նահանգները շատ մեծ ֆինանսներ են տրամադրում համաշխարհային առողջապահության կազմակերպությանը եւ ըստ այդմ օրակարգ են իրանց թելադրում բայց այդ կազմակերպության կանոնակարգը ասում է որ ոչ թե ինչքան փող ունես այնքան դու պետք է քո օրակարգը մեզ զաստավիտով անցկացնես այլ մենք ստեղ պետք է հավասար հիմունքներով քննարկենք հարցերը բոլորս պետք է հավասար ձայն ունենանք Ամերիկանն ասում է դու ինչ ես ասում որ Չինաստանը կորոնավիրուսին որ այդ ձևով որ դիմակայեց դա դրական ձև էր դա ճիշտ ձև էր ճիշտ ճանապարհ էր դու պետք է ասես որ դա սխալ ճանապարհ է Դա ոչ թե ասում է, որովհետև Տրամպը պուպուշ ձածա է, ուզում է ձեզ սաղի տազատի, են փիս ձածաները միջազգային չեն թողում, բան, տենց չի։ Որովհետև Պոմպեոն եւ Պենսը իրենք հետամուտ են Չինաստանի դեմ միջազգային իրավական գործընթացներ սկսելու, թույլատնելով Ռուսաստանի Դաշնություն, Չինաստան, Իրան այս երանգյունին։ Նպատակը այն է, որ ասելով, որ Չինաստանն է վիրուսի originator-ը, Չինաստանից է սկսել, Չինաստանն է մեղավոր, մենք իր դեմ գործ ենք հարուցում։ Եվ որպես պատիժ խնդրում ենք, որ իրենք միջազգային առևտրային կազմակերպությունից դուրս գան եւ կասեցվեն չվերթները կոնկրետ ապրանքատեսակների, նույնիսկ նաեւ քաղաքացիների դեպի Չինաստան։ Այսինքն խփում են Չինաստանի տնտեսությանը։ Ես իմ մասնագիտական պերսպեկտիվայից հետազոտելով սա է ինձ հետաքրքրել։ Սա է ինձ հետաքրքրել ու ես դա եմ տեսնում։ Մնացած են մյուս բոբոբաները, գնացեք պատմեք իմ կոնկրետ իմ ինչ են ասում, ջիգարը իմ սիրտը Տրամպի վրա վաբշե չի դողում։ Տրամպի փեսան ինքը մոնստր է Հայաստանի Արցախի համար, մոնստր է։ Այդ ծրագիրը, որ ինքը Պաղեստինի համար առաջարկում է, որ առաջարկվում է նաև Արցախի համար, նույն բանն է, ես դա 1000 անգամ պատմել եմ, բացատրել եմ, այդ գիտունիկները խաբարել չէին նույնիսկ։ Ինքը մոնստր է։ Դեմոկրատները գան իշխանության, իրանց ձևի մոնստր են։ Իսկ ես ուզում եմ բացատրեմ, փոխարենը իրանց այդ հանրապետական ու դեմոկրատների բազարների մեջ ընկնեք առանց իմանալու կստացի, այսինքն Բիլ Գեյթսին քլնգում են, որովհետև ինքը դրանց բանն է, դեմոկրատների ֆինանսիստն է, ինքն է այդ ծրագիրը անելու։ Բիլ Գեյթսը չանցավ Տրամպը անցավ, Տրամպի փեսեն շարունակում է նույն էշությունն անել, ոչ մի բան չի փոխվում, ժողովուրդ ջան, իրանք ոնց կայսերական կան, այնց է մնում են, իրանք ներքին բազարը, իրանք դրսի ռազմավարության վրա ոչ մի տարբերություն չի բերում, իրանք շատ ագրեսիվ ձևով շարունակում են աշխատել։ Պատրիոտների համակարգեր են բերում, հավելյալ զինուժ են բերում։ Իրաքում իրանք ասացին, որ դուք իրավունք չունեք այսքան զինվոր պահեք դուրս հանեք, ասում են, այս զինվորներից դուրս եմ հանում, բայց երկու հատ պատրիոտ համակարգ եմ դրել։ Որտեվ կայսրություն է։
Ռուսաստանի Դաշնությունը մերձավոր արևելքում կռիվների մեջ է անգած։ Նավթի շուկայում կորուստներ է տալիս, որտեղ այս կորոնավիրուսը նաև խփում է իր տնտեսությանը շատ փիզեով է խփում։ Ոստեղ հետաքրքիր բան է կատարվում, երբ որ խփում է իր այդ տնտեսությանը, որտեղ ինքը ճիշտ ստրատեգիայով հանդես էր եկել նավթի շուկայում եւ Սիրիայում, եւ նաեւ կարողացել է մեծ բարեփոխումներ իրականացնել եւ սահմանադրական փոփոխություններ իրականացնել Ռուսաստանի Դաշնությունում, այսինքն այդ լիբերալ թևը հերոյակցում։ Հիմա այս ահավոր կատաստրոֆիկ պայմաններում, որը ստեղծել է կորոնավիրուսը Ռուսաստանի Դաշնության տնտեսության սպեկտրում, հանկարծ սոցիալական բունտի ինչ որ sense բան է գալիս, չէ, հնարավորություն։ Այսինքն կա այդ դժգոհությունը, կա, որտեղ մարդիկ կորցնում են, իրենց բիզնեսներն են կորցնում, մարդիկ առհասարակ ոչ մի նորմալ տենց սնվելու փող ու եսի մինչել չունեին, նպաստների վրային ոչ մի բան չունեն։ Բա որ հելն փողոցները դրանք։ Անդիմություն։ Кто будет անդիմություն։ Ասում են Սաբյանինը տենց հայտնվել է հանկարծ։ Հանկարծ հայտնվել է, որ կարող է ինքը այդ հակադարձ, այդ նույն լիբերալ թևը, այդ չուբայսական գիծը ինքը շարունակի։ Այդ էլիտայի գիծը, որտեվ այդ էլիտային ով կար չկար, Պուտինը լավ փչացրել է, լավ արել է։ Որտեվ ճիշտ չեն խաղում։ Չի կարա կապիտալը երկրից այդ պատոկներով այդ աստիճան դուրս գա ու երկրում ինչ որ բան փոփոխվի։ Ու շատ շրջադարձային է պահը։ Մեկ էլ հանկարծ այս շաբաթվա ընթացքում այդ լիբերալները մի քիչ զգացին այս տոնը, այս սոցիալական բունտի հնարավորությունը, ասես մի քիչ սկսեցին խլվելալ։ Հանկարծ մեկ էլ Հայաստանում ինչ որ բան սկսեց խլվելալ։ Հանկարծ էսա լայվ մտնում, ես սամասուտ կանեմ, չգիտեմ ինչ կանեմ։ Այսինքն համ Ամերիկան է գործում, համ Ռուսաստանի Դաշնությունն է գործում, համ այնտեղ խառը վիճակ, այդ լիբերալների եւ հանրապետականների միջև, համ Ռուսաստանի Դաշնությունում։ Ու մենք այնքան թույլ ենք, որ այս երկու երկրներում էլ կատարվող այս repercussion-ները, ինչ որ կատարվում է այնտեղ, միանգամից թարգմանվում է մեր երկրի ներսում, մեր հասարակության ներսում, մենք սկսում ենք իրար միս ուտել։ Ես ասում եմ պետք է այս process-ները հասկանալ, նայել դրսից ու ասել մենք ես այդ բարի չեմ բարում։ Մենք չպետք է խաղանք այդ խաղերը, չպետք է մտնենք այդտեղ։ Եթե կա հայկական էլիտա Ամերիկայում ու կա հայկական էլիտա Ռուսաստանի Դաշնությունում, ձյաձյաներ ջան, ես ձեր ցավը տանեմ, ես շատ եմ հարգում, լավ աշխատել եք, էս եք արել, են եք արել։ Եկեք դուք հայրենիք մտածեք։ Եկեք դուք արեք այն, ինչ որ անում է Տրամփի փեսեն Իսրայելի համար։ Եկեք դուք այտենց մտածեք, ձևը չգիտեք, չգիտեմ, այտենց իմաստունների մի բան կազմեք, այդ մարդիկ գան ձեզ պատմեն։ Չի կարելի, որ այս մեկը լիբերալ թևի մեջ եք Հայաստանում սենց շարժումներ սկսեք։ Փոքր է երկիրը 3 միլիոն չկա։ Այդ մենք սաղս մեր մեջ գիտենք, որ այդքան չկա։ Ու այս աստիճան ալիքներ ստեղծեք, ոնց որ 2 տարի առաջ եք ստեղծել, ձեզ պետք էր։ Դրա համար ոգևորված այդ անասուն։ Այդ անտերը հելում գնում էր ընդ 5-րդ Շարասյան հետ էր հանդիպում Մոսկվայում, ինքն էլ իրա կինն էլ։ Իսկ գիտեմ ադրբեջանցի գործընկերներ ունեք, լավ էլ փողեր եք սարքում ես կոմենկում։ Դուք Հայաստանի ապագան ոչ թե պետքա որոշեք ձեր բիզնեսի ինչ որ տեսլականի շուրջ ստեղծված աշխարհայացքի շրջանակներում, դուք պետքա նագլը Հայաստանի լավը ուզեք Հայաստանի տեսանկյունից։ Նագլը, պրոստը գիշերը քնելուց առաջ դուք Արևմտյան Հայաստան, Արևելյան Հայաստան, Արցախ սոխ քարտեզ այսն դրուշ մեկ ձեր գլխին, հա, ու դա հնարավոր է։ Ու եթե դուք ինչ որ տենց կոմպրոմիտիրովնի, հա, դուք չեք կարա տենց մեծ շպագատներ անել, տենց մեծ քայլեր անել, մի մտեք այդ խաղի մեջ, կամ մտեք անենց, որ մենք ոչ մի բան չկորցնենք։ Здравоумен չկա հասարակություն ողջախոհությունը չկորցնի։ Ոնց կարելի է այս թափթփուկին փողոցից վերցնել ֆինանսավորել արևմուտքի բանով։ Տենում եք բալանսի մեջ չի ու Ամերիկան սաղին է խափել է։ Այտենց ոնց ձեր հետ է համաձայնվում կամ Զլակոտի հետ, այտենց համաձայնվել է վախտին Բաշար Ասադի հետ, վախտին Էրդողանի հետ է համաձայնվել, վախտին Քադաֆիի հետ է համաձայնվել։ Ոնց համաձայնվել են, դες հանը գյուլել է։ Ձեզ էլ է գյուլելու, դուք էլ եք իր համար մերձավոր արևելք։ Շատ որ Մոսկվայում այտենց դիվիժեններ եկանում, չգիտեմ ինչեր ունեք Կեսյանեյան։ Ոնց միաբանել ազգը, մտածելով առանց փողոց փակելու, մտածելով աշխատելով այդ մեր անտետոն օրենքը հարգելով, եկեղեցուն չկպնելով, իրար հետ աշխատելով, կոնսոլիդացվելով։ Սկզբում լայվը սկզբից նայեք, ես խոսացել եմ։ Ես դեմ եմ փողոցային բանը, ես հիմա զգում եմ այս հիմա որ տեսնում եմ հայկական քաղաքական դաշտում իր այս ոնց ասեմ, ինքը հոգեբանորեն ընկած վիճակում է։ Անդիմադիր դաշտում որոշակի տենց հետաքրքիր կերպարներ կան, դեռ իշխանական դաշտում Նիկոլի դեմ դուս եկած կերպարներ կան, բնույթը պոպուլիզմ է։
Ինքը այսինքն տանելու է քաղաքացիական պատերազմ, ինքը տանում է քաոսի։ Ես դեմ եմ այդ քաոսին, ես պրոստը քաոս չեմ ուզում։ Ես գտնում եմ, որ բոլոր ձյաձերը, բոլոր ուժերի պետքա նստեն իրար հետ մի սեղանի շուրջ։ Էդ է ձևը։ Պետքա նստեն էջմիածնում, դուռը փակեն, անդես դուրս չգան, մինչև չեմ որոշել, թե որն է ճիշտ ուղին։ Այդ իմ իդեալն է։ Ու ես գիտեմ, որ ես սենց ասում եմ, սաղը ասում եք, ես աղջիկի երազում ես, ի՞նչ ես ասում։ Ամենաօպտիմալ ձևը էդ է, որ ոչ մեկ սաղ ազգը իրար ատում է, այս պահի դրությամբ սաղ իրար ատում է, սաղ։ Սաղ ինչ-որ խաղերի մեջ են, հաշվարկների մեջ են, աբսոլյուտ անպատասխանատու, որտեղ ձյաձերը իրանք են որոշում, այն քաղաքական նապրավլենյաները, որ իրանց ներքևն են, սաղ ընդեղի ջահելները իրանցից են փող ստանում, իրանց օրվա հացանդեից է գալի, ոնց վերևից ձյաձի ասած տենց է խոսում, ուրեմն ձյաձերն են սաղ խառնում, մտող ձյաձերը հավաքվեն էջմիածնում նստեն դուռը փակեն, ոնց որ այնտեղ Հռոմի պապանտրելուց է ալնում, չէ՞։ Այնքան խոսակ, մենք տենանք ինչ է ալնում։ Կամ էլ եթե արդեն այդքան դուք ամեն մեկդ մի էլիտայի մեջ, մի էլիտայի տակ մտածեք ամեն երկրի, չգիտեմ ինչ եք դարել, որ հնարավոր չի դուք ինչ-որ մեկ հետ միավորվեք էսյան, եկեք գոնե, ասում է, օգուտ չեք կարում տակ, եկեք մի վնասեք էլի, բժշկական բանն է, չէ, պրիսիագան է, մի վնասեք։ Խորքային ձևով նայեք, մի հատ համակարգեք ձեր քայլ, դուք ձեր բիզնեսում սենց ռիսկերի կգնաք, ձեր անձնական բիզնեսում մի հատ Նիկոլ կբերեք փողոցից ընդ ինչ-որ ածելի մի հատ բան դնեք։ Դաշը զիբիլ հավաքելու ածել որ ունենաք, Նիկոլի պես մեկին փողոցից չեք բերին, դե պատասխանատու չեք դնի, չէ։ Սա որը կլաուզա է գրելու։ Այս Արմենը վերցրեց այս զիբիլի Վեդրոնսին շուր տվեց այս Աշոտի գլխին, ես իրանց ասել էի տանեք կուզովը լցնեմ, բայց Հայկոն ընդ կուզովը դոշով փակել էր, ասում էր ես ֆոբիա ունեմ, ասես բաների պետք չի։ Դուք ձեր բիզնեսի մեջ Նիկոլ չեք դնի, դուք խեք բերեն Նիկոլը դրել Հայաստանի վրա, որ ինչ։ Ուպրավլայմի կազյոլ եք գտել, մարիոնետ եք գտել։ Դաշը որպես մարիոնետ բանի պետք չի։ Էս ինչ վիճակ է։ Հայաստանի Հանրապետության առաջին դեմքը հելում է Սամասուդան ենք, էս ինչ եք բեր, էս ով է։ Էս ով արա։ Ով է ձեզ ասել, որ Ալիև այդ Մյունխենում նստեք, ռուսն է ասել, ամերիկացին է, ով է ասել։ Ձյաձերը պետք է որոշեն, ձյաձերը չորոշեն, ազգը իրար գյուլելու է, մարտի 1 ալնելու, սա times 100 էլի։ Մի 100 օր իրար քերթելու են։ Թուրքն է կակրան սպասում է, որ գա օգնության։ Տենց է, չէ, խոճուճը ասում, օգնության են իրանք ուզում են օգնության գան մեզ։ Իրանք ուզում են մեզ օգնածել են։ Ես ուզում եմ, որ դա չլինի, ներքին պառակտում չլինի, դրսի թշնամին չզգա, որ թույլ ես գա հարցակվի, այսքան բան, ինչ բարդ բան եմ ասում, թե որտեվ ագենտ եմ ու սենց բան եմ ասում, չպետք է լսել, peace ագենտ եմ, ես boo, the CIA is going to get you, it's going to hunt you down, սենց, եկել եմ զբռնեմ սաղի դուտեմ, Աստված իմ, այս էր այսօրվա ասածս, ես ուզում եմ, որ միաբանվածություն լինի, դուք չեք ուզում, այդ ձեր գործն է, այդ ձեր պրոբլեմն է, ես գտնում եմ, որ սաղ ձյաձերը պետք է միաբանված, իրար հետ, պետք է այս ամեն ինչը ղեկավարեն մարդիկ, ովքեր հանդես են գալիս հանուն պետության, այլ ոչ թե հանուն սեփական կաշվի, հանուն պետության, ովքեր ունեն այդ պետության, պետականության զգացողությունը, դա է պետք, մի ասեք էլի միավորող ուժ կամ անհադ, ես փրկիչների չեմ հավատում, ամենալավ միավորող ուժը այսա, այստեղն է, ստեղ երբ որ իրավագիտակցությունը եղավ, սահմանադրությունը եղավ, Աստվածաշունչը եղավ, ճիշտ տեղը տեղին, սաղ տեղն է անգնում, բայց երբ որ շկուրնը ինտերեսը ու всех, տենց մի ասեք էլի, որ չկա այդ փրկիչը, ով էլ գա ձեր շկուրնը ինտերեսի բանն է դառնալու, փայն է դառնալու, թողեք ես իմ փայ երազ եմ ոբշեմ, դուք տենց, չգիտեմ, փրկիչ բան տենց գտեք, չգիտեմ, ես ձեզ շատ եմ սիրում ժողովուրդ ջան, մերսի որ կաք, մերսի որ լսում եք, մերսի քաջալերումի համար, եւ այլն, պաչիկներ ձեզ, հաջողություն։